Ով քրիստոնյա ես եկել եմ այսօր քեզ ասեմ որ դու ունիս Քրիստոսին, սերը ունիս կերպնական կարողություն քուներսը Սուրբ Հոգի միջոցով։ Կերպնական Աստված փառք ես։ Մենք քո քաղցր եւ սորավոր ներկայության մեջ ենք Տեր։ Շնորհակալություն մեր Տեր։ Շնորհակալություն մեր Աստված։ Որ միշտ գուկաս, որ միշտ ներկա ես Տեր, որ միշտ կորնես, որ միշտ կոծես, ողջ փառքն ու պատիվը միայն ու միայն քեզ Տեր, ամենակարող կերպնական Աստված, Հիսուս Քրիստոսի, քո որդի անունով, կորնենք քո սուրբ անունով, փառք ու տանք քեզի Տեր, ամեն ինչի համար, հալելույա, ողջ փառքն ու պատիվը քեզ, Հալելույա, փառք ես Հիսուս, փառք ես Տեր, փառք ես Տեր։ Գուզեմ այս ծառայությունը հարցով մսկսեմ, հարցումով։ Ինչ կլա, եթե երգատը երգատին քսվի, երգատը երգատին ասանք շոշապե։ Մեկը սավ կայծ, ինչ? Գսղոցվի, կտաշվի, դյուրին բան չէ։ Գայձեր գելլե չէ, ուրիշ ինչ կրնա տեղի ունենա, երգատը երգատին, ծայներ տարօրինակ եւ այլն, հաջելի ադի թե չէ, հաջելի չէ, երգատը երգատին, օրինակ եթե ես իմ եղունգներս կդրած ըլամ, նոր կդրած ըլամ, կան այսպիսի տարօրինակ մարդիկ ինչպես որ ես, ու հանկարծ աս ծայները լսեմ, ատ իրար հետ ասանք, ատ հբումը, ես չեմ գիտեր ինչ կլամ, այնպես որ Չփորձեք այդպիսի բաներ անել, երբ որ ես եղունգներս կդրած կլամ։ Ասի նախապաններ, որովհետեւ դուք այս բանը միտքերնիդ պահեք, թե ինչ կլա երգատը երգատին հպվելու բարակային։ Եկեք հիմա բանանք Գաղատացիս 2:19, մինչև 21 համարը կգարտանք։ Վասնզի ես օրենքով մեռա օրենքին, որովհետեւ Աստծո կենթանի ելամ, կամ որովհետեւ ապրիմ Աստծո համար։ Քրիստոսի հետ խաչը ելա, եւ ալ կենթանի եմ ոչ թե ես, հաբա Քրիստոսը կենթանի իմ մեջս։ Բայց ես որ հիմա մարմնովս կաբրիմ, Աստծո որդին հավատքով կաբրիմ, որ զիս սիրեց ու իր անձը ինձ համար մատնեց, ես Աստծո շնորհքը չեմ խափաներ, կամ արևելայերենի մեջ գրված է չեմ անարգեր։ Հիմա Գխոսի Պողոս Առաքյալը, ով գիտե որ Պողոս Առաքյալը քրիստոնեության հիմնադիրն է։ Քրիստոսը եկավ, քարոզչությունը ըրավ, անինչ որ պետք է ըրավ, եւ հանձնեց իր աշակերտներուն, եւ մեծամասնությունը, որ ամբողջ աշխարհի մեջ տարածեց եւ նոր գդագարանի մեծ մասը որ գրեց, Պողոս Առաքյալն էր։ Անշուշտ համահիմնադիր է բոլոր առաքյալներու հետ միասին, բայց հիմնականը որ կտեսնենք թե ինչ մեծ գործ կատարեց Պողոս Առաքյալն էր։ Հիմա Պողոս Առաքյալը կսե որ քրիստոնյա է, չէ Պողոս Առաքյալը։ Լուրջ քրիստոնյա է, չէ Պողոս Առաքյալը։ Մենք կպարծենանք, չէ Պողոս Առաքյալով եւ մեր երեխաները անունները Պողոս կտնենք իր անունով։ Հիմա տեսեք ինքը ինչ կսե, վասնզի ես օրենքով մեռա օրենքին, որբեսի Աստծո կենթանի ելամ, այսինքն օրենքով ես մեռա, ըստ օրենքի ես մեռա, չկամ այլևս, օրենքը ինձի մերցուց ուրիշ բառով, որովհետև ինչպես կմեռնի մարդը, օրենքը գսե մեղքի վարձքը մահն է, ով որ մեղք գործեց մեռավ, օրենք է ասի, Աստվածային օրենքն է, հոգևոր լուրջ օրենք է, ով որ մեղք գործեց մեռավ, Ադամն ու Եվան մեղք գործեցին, մեռան ոչ թե ֆիզիկապես, այլ հոգևորապես մեռան, մինչև որ ֆիզիկապես ալ մեռան։ Հիմա ոստեղը Պողոս Առաքյալը գսե, որ ես օրենքով օրենքին մեռա, որ ապրիմ Աստծո։ Կենթանի ելամ Աստծո համար։ Հաջորդը կշարունակի Քրիստոսի հետ խաչը ելա։ Ելեր է Պողոս Առաքյալը Փարիզ բունի մաստով խաչը։ Հիմա մանավանդ որ հոստեղը կխոսի։ Չէ։ Քրիստոսի հետ խաչը ելա եւ ալ այլևս այսինքն կենթանի եմ ոչ թե ես,
Չսեր ես կենթանի եմ, կսե ես ողջ եմ, ոչ թե ես, այլ Քրիստոսը, որի մեջս կաբրի, այսինքն ես մեռա, վերջացավ, ավարտվեցավ, իմ մահը վերջացավ, հիմա երբ որ ես կաբրիմ, ասի ես չեմ։ Քրիստոսն է, որ իմ մեջս կաբրի։ Ով գաբրի մեջս։ Այսինքն Քրիստոսով է կյանքը, չէ որ Քրիստոս եկավ սավ ես եմ կյանքը։ Ամեն մարդ, ով որ այսպիսի խոսք չի կրնար ասել, ունեն ինքը մեռած է։ Գլսեք թե չէ։ Պողոս Առաքյալ գսես գոր։ Ես ձեր լեզվով ասի, որ դուք լավ հասկնաք, թե ինչ մեծ մարդու մասին է խոսքը։ Ինքը գսե ես չեմ ապրիր։ Եթե Պողոս Առաքյալը ինքը չաբրիր, ուր մնաց որևէ մեկը, որ օրենքը իրեն սպանեց, այսինքն օրենքը, որը սա մեղք գործողը մեռած է։ Այն մարդը, որ մեղք կգործե, ինքը Աստծո աչքերու մեջ մեռած մարդ է։ Ադոր համար վերստին ծնունդ հասկացողություն կա, երբ որ դու գսես, ահա ես Հիսուս, ինչպես որ կամ ները մաքրես սրբետ, դու եղիր իմ Տերս, փրկիչս, դու վերստին կծնիս, քո օքին վերստին կծնի, քո միտքը կնորոգվի, այսինքն դու կապ աշխարհես, քո միտքը կնորոգվի, դու կդառնաս ուրիշ արարածը։ Արդեն ուրիշ արարած է, այն Քրիստոսն է, որ մեջդ կաբրի, այն Աստվածն է, որ քո մեջ կաբրի, որովհետեւ քեզ կյանք տա։ Այսինքն քրիստոնյայի մեջ, Քրիստոսի հետևորդի մեջ կաբրի Հիսուսը, ոչ թե անունով քրիստոնյայի մասին է խոսքը, որ դուրս ելես հարցնես ես քրիստոնյա ես, այո, չէ, անոր մասին չէ խոսքը, ով որ իրապես Քրիստոսին գետևի, Քրիստոսն է, որ կաբրի իր մեջ, ադոր համար ինքը կենթանի է, ադոր համար ինքը ողջ է, թե ոչ ինքը մեռել է, քայլող մեռելներ, ասե քայլող մեռելներ։ Այն մարդիկ, որոնց մեջ Քրիստոս չաբրի, քայլող մեռել է։ Մեռած, այսինքն ֆիզիկապես անշնչացած քրիստոնյայի վրայեն ավելի ողջության հոտ գուկա, քան թե այն մարդը, որ ֆիզիկապես կաբրի, բայց ինքը անհավատ է։ Որովհետև այդ մարդը մեռած չէ, ինչպես որ Հիսուս Քրիստոսը Ղազարոսի համար սավ ննչեց, քնացավ, ընդամենը Աստծո համար քնացած մարդ է։ Հիմա հոս կարևոր շեշտադրումը գուզեմ անեմ ու անցնեմ վերնակիրը կսեմ, թե ինչի մասին այսօրվա խոսքը։ Մենք Քրիստոսով է որ գաբրինք։ Քրիստոսն է որ մեր մեջ գաբրի, թե ոչ մենք մեռել ենք։ Ու քանի որ Քրիստոս մեր մեջ կաբրի, ինչպես կաբրի Քրիստոս մեր մեջ։ Սա ես պիտի երթամ, ավելի լավ է որ երթամ։ Ինչու։ Երևակայ է Հիսուսի հետ քայլես տուն, Մարտալգար ջուրի վրա քալեց Հիսուսի հետ ձեռքը բռնած, Պետրոս էր անունը, իր աշակերտները մեկը, ու Հիսուս հանկարծ գսե ավելի լավ է որ ես երթամ։ Հարություն տվող մեռելներուն, գերբնական ձևով հազարավոր մարդոց կերակրող մարդը գսե ավելի լավ է ձեր համար որ ես երթամ։ Ինչու։ Երթամ որ ուրիշ կերպով կամ բնակվիմ ձեր մեջ որ ամեն տեղ ուր որ դու կլակ ես ալոնելամ։ Եթե ես միայն Իսրայել կոչված երկրի մեջն եմ, աս տարածքի մեջ, Լիբանանի կողքը, այդ երկրի մեջն եմ ես, ապա երբ որ ես ելեմ երկինք, ես ձեր մեջ պիտի կամ ուրիշ ձևով սելու համար ես ձեր մեջ մխիթարիչ մը կուղարկեմ, իմ նման, որ ձեր մեջ պիտի մնա, որ անորմով եք դուք կենթանի։ Ով է։ Սուրբ Հոգին։ Այսինքն դուք Սուրբ Հոգով եք կենթանի։ Հիսուսի հոգիով եք դուք կենթանի, Աստծո Սուրբ հոգիով դուք կենթանի եք, քրիստոնյաներ։ Ու այլևս մահ չկա, այս մարմինը կանցնի, դուք այս կյանք են կտեղափոխվի կյանք։ Այլևս մահ հասկացողություն ձեր համար չկա, որտեղ մենք զատիկին ինչ կտոնենք, հարությունը կտոնենք ու կսենք վերջացավ մահը, Հիսուսը իր մահով եւ հարությունով խափանեց մահ, այսինքն ես ու դու այլևս մեռնել չունենք։ Մենք շատոնց մեռանք, ինչպես որ ոստեղը Պողոս Առաքյալը կսեիս Քրիստոսի հետ մեռա, այսինքն եսա զադիկով, եսա զադվեցա, եսա մեռա, այլևս ոչ թե ես եմ կենթանի, այլ Հիսուսը որի մեջ։ Ով գիտե ես երբ եմ ծնած։ Թիվս գիտեք ծննդյան։ Ադի օրներ, թիվս 1983 թվականին եմ ծնած, իսկ երբ եմ մահացած։ Ճիշտ է, 2004-ին մահացել եմ։
Շատերը հիմա որ առաջին անգամ են եկած մեր եկեղեցի կսեն ինչպես մահացերս, բա ով է խոսողը։ Չէ որ Պողոսը խոսելու ադեն գսե ես մերեր եմ։ Եսա նույնը պիտի ասեմ, եսա քրիստոնյա եմ։ Պողոսը լուրջ քրիստոնյա էր։ Եսա երևի։ Գսե ես օրենքով օրենքի մեռա, հիմա Քրիստոսը կաբրի։ Հիմա 2004-ին աստին Քրիստոսն է որ իմ մեջս կաբրի, այլևս ինչ չկա։ Շատ կարևոր է ասի։ Աղոթքի ժամանակ շատ լուրջ այսօրվա ոստեղի աղոթքի ժամանակ Տերը հատուկ խոսք մտրավ սրտիս մեջ, որ ձեզ իսեմ, բայց քիչ մեդո գսեմ։ Ուրեմն Քարոզող այսօր Սևակ Պարսեղյանն է, ծնած 1983-ին, մահացած 2004 թվականին։ Մեր մեջ եղող աստուծմով ենք մենք կենթանի, Սուրբ Հոգով ենք կենթանի։ Եվ քանի որ Սուրբ Հոգին է մեր մեջ ապրողը, Սուրբ Հոգին է նաև աշխարհ ստեղծողը, գսև Սուրբ Հոգին կբդդեր ամբողջ երկրակունթի վրա։ Ինչ կգարձես դուն, ինչպիսի մեկնես, երբ որ Սուրբ Հոգին քո մեջդ գաբրի։ Տարբեր բառեր կարելի է ասել, չէ՞, բայց ես այսօր մեկ բանի մասին պետք է խոսիմ։ Դուն, քանի որ ունիս քո ներսդ Սուրբ Հոգին, Աստծո Սուրբ Հոգին, դու գերբնական կարողությունով օժտված մարդ ես։ Ինչսի գերբնական կարողությունով օժտված մարդ ես։ Գերբնական կարողություն ունիս, որի մասին լուրալ չունիս։ Կամ ունիս, կիսատ ունիս։ Դու պիտի գիտնաս, որ քո մեջդ կաբրի ամենակարող Աստված իր հոգիով։ Գսե այլևս դուք Աստծո տաճար եք, Սուրբ Հոգի տաճար եք, Աստված ձեր ներսը գաբրի։ Գլսեք թե չէ։ Երևակայեք, եթե ես ձեզի սեի, հիմա կախարտական փայտիկ մը կբերենք, այդ փայտիկով եթե ձեզի զարգենք, դուք ճիշտ սուպերմեն, այդ քարտոնը որ կա, դուք սուպերմենը կդառնաք, դուք ավելի զորավոր ձևով երևի ամենը սեիք։ Կամ եթե քու կարողությունները սահմանափակ են եւ այսօր քեզի մեծականակ թվով դոլար տրվի, երևի ավելի մեծ ուրախությունով եւ բորալով ամենս ես, որովհետեւ երևի դոլարով ալ կերպնական ուժ գունենաս, հա։ Սիրելիներ, այնքան բան կա, որ դոլարը չի գրնար փրկել։ Դոլարով սերալ չես կրնա քնես, թե կրնաս։ Այսօրվա աշխարհը կրնաս է գրնամ, ոչ մի բանա չես կրնանես։ Անանք բաներ կա, որ ասեմ ձեզի դոլար ստեղծողն է մահացել, գիտեք թե չէ։ Դու գիտեք, որ դոլար ստեղծողը մահացել է։ Դոլարի գույնի հայտնագործողով է, գիտեք։ Հայ է, ինքն ալ չկա հիմա երկրակունթի վրա, դա Աստված իր քովը լա։ Ժողովուրդ, դու գերբնական կարողություն ունիք, այսօրվա խոսքն է, գեր կարողություն, գերբնական կարողություն։ Հալելույա։ Եթե Աստված քո ներսդ կաբրի, ուրեմն դու գերբնական կարողություն ունեցող մարդ ես։ Եթե դու նոր ես ասանք բաներ, նոր է որ ասանք բաներ գլսես, ասեմ քեզի ամենաճիշտ քրիստոնյան այն քրիստոնյան է, որ գեհետևի Քրիստոսին ու ինքը արդեն իսկ ունի կերպնական կարողություն։ Գրնալալ ադոր մասին լուրջ ունի։ Գրնալալ դու հիմա միտքեր ընդունես, որ ասես, բա որ այս մարդը քրիստոնյա է, իրեն գամարի քրիստոնյա, այսպիսի բաներ ինչու եղավ իրեն հետ եւ այլն։ Ես կխոսիմ աստվածային ճշմարտություն, ես չեմ խոսիր քո տրածիդ մասին։ Ես չեմ խոսիր մեր եկեղեցական քույրերու եղբայրներու մասին, ես խոսիմ աստվածային ճշմարտության մասին, որը անքննելի է, դու չես կրնալ քննել աստվածային ճշմարտությունը կա թե ոչ, աստվածային ճշմարտությունը կա։ Անցյալ անգամ նույնիսկ ես ցեզի պատմեցի, թե ինչպիսի վկայություն եղավ, հետս հրաշալի էր ուղղակի, որ մարդը նույնիսկ չգիտա, որ ես իրեն համար կաղոթեմ, ձերքս տրի, եսա չգիտա, որ այդպես պիտի բժշկվի։ Ես միշտ վարժված եմ, որ պիտի իրեն քարոզես, ասես Հիսուսը կա, Հիսուսը քեզի կրնա բժշկել, ինքն ասեք հավատամ, տունա ձերքը տնես վրան, աղոթես ու կբժշկվի։ Բայց գիտեք ինչ եղավ։ Ես մտքիս մեջ միայն ասի Տեր Հիսուս, դու գիտեմ որ կաս, աստղային բժշկե։ Մեկ են ձերքի մեջ հոսանք մտավ, առաջին անգամ իմ կյանքի մեջ իմ միջես հոսանքի պես դուրս ելավ մտավ իրեն մեջ։ Ես չսկացի, բայց ինքը սկաց։
Ու ես սկացի, որ ես օժտված եմ այդ կարողությամբ։ Ինչպես։ Դու գսես դու ես օժտված, իսկ ոչ թե ես Հիսուսին հավատացողն է օժտված։ Մարկոս ավետարանի 16-րդ գլուխի մեջ գսե ձեռքեր դրեք հիվանդների վրա եւ հիվանդները կլան բժշկված։ Ով որ հավատա, ասե պայմանը միայն։ Ով որ հավատա։ Ոչ թե ով որ զորավոր աղոթե։ Ով որ բարձր բորալով աղոթե, ով որ հանդարտ աղոթե։ Ադանք չէ գրված, գրված է հավատացողը։ Իսկ հավատացող արդեն գերբնական կարողությունով օժտված մարդ է։ Իսկ որն է գերբնական կարողությունը։ Գիտեք ինչ է անունը։ Մեկ հատ բառ մը գա, որ ձեր կյանքի մեջ չափազանց շատ լսերեք, բայց չեկալ գիծած, որ հենց ադի է։ Գիտեք ինչն է, որ կկոչվի օծություն։ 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 Օծությունը աստվածային ադի գերբնական կարողությունն է։ Հենց իր սուրբ հոգիով, գսե ոչ ուժով է, ոչ զորությունով, այլ իմ հոգիով գսե Տերը, այսինքն իմ հոգին տրվել է ցեզի, իմ հոգով դուք ունիք օծություն, զորություն, գերբնական կարողություն, գերկարողություն։ Եկեք նայենք տեսնենք ինչ բառ է ասպարը։ Ով լսեր այսպիսի այս ձևով, այս լեզվով, Քրիստոս, հունարեն, Քրիստոս, Քրիո, գիտեք ինչ կնշանակ է։ Օծված ցիտաբդղի յուղով։ Օծված ցիտաբդղի յուղով։ Զեյթունը, որ կա զեյթունի ցետը, ցիտաբդղի ցետը, ընդհանրապես ադի յուղ է, չէ՞։ Զեյթունի յուղն է, չէ՞։ Ինքը սիմվոլ է, ինքը խորհրդանիշ է օծության։ Ադոր համար արաբերեն ինչպես կլա։ Քրիստոս, Մասիհ, չէ՞։ Լավ ինչ սեր է Մասահա։ Օծեց, չէ՞, օծել, չէ՞։ Լավ, իսկ եբրայերեն կլա Մեշիախ, Մեշիախ, կնշանակե օծյալ, օծված։ Լավ, երբ որ դու Փարիզ փուն իմաստով վերցնես, գլա յուղված։ Ինչի՞, յուղված։ Երբ որ յուղված կնշանակե օծված ու այսօրվա քարոզի համապատասխան գլա գերբնական կարողությունով օժտված։ Գերբնական ամեն ուժերեն վեր կարողությունով օժտված մեկը։ Հիսուս եկավ սա օծեր է ինձի Տերը այս ամեն հրաշքները անելու համար։ Այսինքն եկեք իմանանք ինչ է օծությունը։ Օծությունը ըստ Աստվածաշունչի կրնանք այսպես սահմանենք։ Աստված, ու շատ լսեք, շատ լավ բան է։ Դուք այսօր կխոսենք, մենք խոսենք ձեր մասին, որ Աստված ցեզիալ օծեր է։ Հիսուս Քրիստոսի միջոցով, իր հոգիով։ Աստված մարմնի միջոցով գնե այնպիսի բաներ, ինչի միջոցով մարմնի։ Դուք գիտեք, որ ասի այդքանալ կարող բան չէ։ Ինքը կարող ուժ ունի, բայց ոչ թե գերբնական կարողություն ունեցող։ Գիտեք, ես կրնամ հնարավոր է այս ամբիոնը շալգեմ, բայց ավելի մեծ բաներ չեմ կրնա շալգեմ։ Ադոր համար Հիսուս կսե ինձի օծեց Տերը, օծեց ինքը որպես մարդ եկավ, սա որ Աստված ինձի օծեց այս գերբնական բաները անելու համար, աղքատներուն ավետիք տալու համար, գերուներուն ազատություն արձակելու եւ այլն։ Բոլորս գիտենք այս խոսքը։ Մարմնի միջոցով գնե բաներ, որ մարմինը չի գրնար անել։ Հետաքրքիր է, չէ՞։ Քու մարմինդ ի վիճակի չի ադի անելու, բայց օծությունով ի վիճակի ադի անելու։ Ադորամար կսեմ, եթե ասեմ կախարտական փայտիկ կրնալալ ուրախանաս, բայց ասի ավելին է, ինչ կախարտական, ասի գերբնական զորությունն է ամենակարող Աստծո, որ տիեզերքը արարեց։ Ու անցյալ անգամ ասենք ինքը չէ տիեզերքի մեջ, այլ տիեզերքն է իր մեջ, ասքան մեծ է։ Ճիշտ է, ինքը իր ներկայությունը կա տիեզերքի մեջ, բայց տիեզերքն է իր մեջ։ Կրնաս պատկերացնել, որքան մեծ Աստված ունենք, ու ինքը քեզի օծեր է, ինքը քեզի տվեր է յուրատուկ ուժ, մարմնին տվեր է ուժ, որ իր կարողությունեն վեր է, մարմնի կարողությունեն վեր է։ Գերբնական կարողություն տվեր է։ Հալելույա։ Ուրեմն, անե որ Աստված կնե այն բաները, ինչ որ ինքը գրնա միայն անել, եւ գնե ադոնք մարմնի եւ արյան
միջոցով, մարմնի եւ արյունի միջոցով, այսինքն ինչ որ երկրային անոթով իրեն պետք է մարմին, մարդ, որը որ կհամագործակցի իրեն հետ եւ այդ զորությունը ուժը գուք այդ մարմնի միջոցով գնե։ Մենք աճբարար գիտեք, չէ՞ ինչ է։ Աճբարարները, որ որոշ խորամանկ, անցյալ անգամ խորամանկության մասին խոսենք, ինչ որ խորամանկ կարողությունով, չեմ գիտեր, որոշ բաներ կրնանանել, որ մենք գնայինք, ասենք, ու, ասանք, չեմ գիտեր, ֆոկուս, աճբարարություն։ Բարձրս է թող լսեն։ Աճբարարներ են, ինչ որ բան մը գնե, օրինակ կարտերով ասանք, խաղա մեգում եմ կրբանեն գահան է վերջը։ Հայերեն կկոչվի աճբարար ժողովուրդ, աճբարարություն գնե։ Ոմանք պարզ բաներ գնեն, գաղտնիքներու կդիրապետեն, ոմանք կախարտության միջոցով։ Օրինակ կրնան այնպիսի բաներ անեն, որ ասենք մարդը մնա օդի մեջ, չեմ գիտեր ինչ, բայց կա նաև կախարտական։ Ինչ որ կերպնական ուժով, սատանայական ուժով նաև ինչ որ բաներ կրնա անել։ Բայց ես չեմ խոսի իրադոր մասին, ես կխոսիմ երկնային ուժի, երկնային զորության մասին, որը օծությունով է, որը Սուրբ Հոգիով է, այսինքն Աստված օծեր է։ Հիմա սկիզբը ինչ հարց տվից էզի, գիշեք։ Ինչ կլա, երբ որ երկաթին հպվի, կայծեր եւ այլն, ցայներ եւ այլն։ Հիմա հետաքրքիր բան մգա, որ կոչվի յուղ, չէ՞։ Հենց յուղը տնես երկաթի վրա ու երկաթի վրա տնես, կսկսի սահիլ, ցանչելներ եւ ամեն բան լավ գլա։ Այդ ցայները չես լսեր։ Ես մեր եղբայրներու մեկունսի, որ այս շաբաթ տեղի ունեցավ բանը, որ ես անպայման եկեղեցի մեջ վգայեմ։ Ադի իմ ինքնաշարժի պատմությունն է։ Իմ ինքնաշարժը մոտավորապես 1 տարի ինչ որ ցայն գաներ։ Ասա հայկական ասպաները։ Ով որ ռիթմ են գասկնա 6-8 ռիթմով մենք գքալեինք։ Հետո հասկացանք, որ ինքը խնդիր ունի, այսինքն շատ ոնց գասկնանք, բայց դեռ գհամբերեինք։ Որ ինքը պետք ունի մեկ բանի, որ ձեր չեմ գիտեր որ լեզվով է կոչվի ամատասոր։ Ես փորձեցի գտնեմ ինչ կլա ամատասոր, կլա հարվածամեղմիչ։ Հայերենով հարվածամեղմիչ, ռուսերենով ամորտիզատոր, որ ռուսերեն գիտե, ամորտիզատոր, եւ դուք ձեր գրական հայերենով ոստեք, ասեք ամատասոր։ Հիմա գիտեմ, ասի փոխել են հետո իմ ինքնաշարժը յուղվեցավ։ Այնտեղ էր ուր որ ես ցայներ կսպասեի, կայծեր կսպասեի, այդ ռիթմերը կսպասեի, սկսավ չնել ինքը։ Ես մեկ բան հասկացա, յուղվեցավ։ Մեկը յուղեց իմ ինքնաշարժը։ Յուղեց եւ այդ կեդո ինք այդ ցայները չաներ։ Արդյոք հրաշալի չէ։ Ես իմ այնքան հաճույք կստանամ, որ կսպասեմ այդ ցայներուն, բայց չկա։ Այնքան վարժվեր է ընկերացեր է այդ ցայներու հետ այլևս։ Հիմա ցայները ինձ լքեցին, Փառք Հիսուսին որ լքեցին։ Հիմա մարգարեական բան դիսեմ։ Մեր կյանքի մեջ ալա ցայները կան, որովհետև մենք այդ երգատներու պես ենք, որ յուղված չենք։ Յուղված չենք։ Մեզ ինչ պետք է ընդամենը յուղ։ Մենք չենք կսեր երգատը փոխենք պլաստիկով։ Լավ բան չէ, չէ՞։ Մենք գիտենք, որ ինքնաշարժի անիվները երգատով կլա, ամուր։ Բայց ընդամենը յուղ պետք է։ Քունդանիքի անդամներու մեջ այս կայծերը, այդ ցայները, այդ 6-8 ռիթմը, այդ ցայները կրնալա լսվին, չէ՞։ Կրնալա լսվին թե չէ։ Սենց գիտեք ինչ է պետք։ Յուղ։ Յուղ։ Յուղը սղեր է։ Բայց այս յուղը ծրի է։ Ասի կերբնական Աստծո յուղն է, աստվածային օծությունն է Սուրբ Հոգի միջոցով, որ կմտնեք քու կյանքիդ մեջ, որ կմտնեք քու կյանքիդ հարաբերություններու մեջ, քու եւ կնոջդ, քու եւ ամուսինիդ միջև, եղբայր քրոջ միջև, հայր որդի միջև, մայր որդի միջև, մայր դուստր եւ այլն, շարունակե տուն, կմտնե այս յուղը եւ ամեն բան լավ գլա։ Եթե հանգարց դու որևէ խնդրեմ ունիս, ուրեմն յուղը պակսեր է, գնա արեստավորիկով։ Եվ գիտես ինչ, հիմա դու եկեր ես արեստավորիկով։
Ես չեմ արեստավորը։ Եկեղեցի Տերն է արեստավորը։ Եկեղեցին մարդկությունն է։ Եկեղեցին եկել է արեստավորի, գլխավոր արեստավորի քովը յուղվելու, օծվելու, որպես իրենց կյանքի մեջ են այդ կայծերը չթռնեն։ Ամեն։ Որովհետեւ մեր կյանքը փափուկ ընթանա, պետք է Աստծո օծությունը, պետք է Աստծո Սուրբ Հոգին ու տվերը Աստված իր Սուրբ Հոգին կմնա, որ դու պարզապես բռնվիս իր մեջ, ասես Սուրբ Հոգի, գուզեմ որ իմ կյանքս փափկացնես, իմ կյանքս օծես Տեր։ Եվ ինքը տվեր է իր Սուրբ Հոգին, թանկ Հիսուս Քրիստոսին իր միածին որդին տվեր է, որ իր միջոցով ալ Սուրբ Հոգին կա մեր կյանքի մեջ, ու մենք յուղվենք, օծվենք ու մեր կյանքը փափկի ու մենք երթանք արչև եւ մենք օրհնված ըլանք։ Եվ կայծերը, այդ խոչընդոտները, այդ արգելքները մեր կյանքի մեջ են վերանան Հիսուսի անունով։ Գուքան, այդ բաները գուքան, բայց այնքան փափուկ։ Կսկսե քեզի մեկը վիրավորել, դու առաջվանը չես որ մեկ ռիթմը ասանք կսկսվի, ինքը ռիթմը ինչպես կձևավորվի, չէ՞։ 2-3 թմփուկներու միջոցով, տկտ, այսինքն 2-3 է։ Մեկը գսե տունսիր ինքը սավ ասանք եղավ, չէ՞։ Ասի կռիվն է մեր վիճապանությունն է եւ այլն։ Երբ որ հանկարծ դու յուղված ես, քեզ մեծ այն չէ տկտ։ Դու ցայն չես աներ։ Հիսուս կսեց ցայնդ մի աներ։ Սուրբ Հոգին ներսեդ կսեց ցայն մի աներ։ Իմ կյանքիս մեջ հրաշք պատմեմ ցեզի։ Առաջին հրաշքները մեկն էր։ Ուրեմն հետո ես չնայած սխալ տեղեր պատմեցի, ամեն մարդ սխալ հասկացավ, սկսանի մասին սխալ բաներ խոսիլ, զինվորության ադեն, բայց միևնույն ինքը գմնա իմ կյանքի մեջ ամենամեծ հրաշքները մեկը։ Ընտանիքիս անդամները մեկու հետ միշտ վիճապանություն կար։ Ինքը գսեր ես սկսեի, ինքը գսեր ես սկսեի, ինքը գսեր ես սկսեի, ծանոթ բան ընդհանրապես, թե չէ։ Օրը աչքիս արջև տեսիլքի պես մեկը եկավ, ասանք Լուիսի պես, ու ինձ ասանք գրավ։ Լրե, ու ես լրեցի, 2-3 անգամ ալ ըսավ, ընտանիքիս անդամները մեկը ու լրեց, ինքն ալ լրեց։ Անցավ 1 ժամ, քաղցր ցայմը, տեսար ինչպես վերջացավ վիճապանությունը։ Յուղեց ինձի Տերը։ Իր կերպնական իմաստությունը, կարողությունը տվավ, որ ես վիճապանությունը չշարունակեմ, այլ լրեմ։ Օգնեց ցեզի, ոմանք արդեն հայտնություն ստացան ինչպես իրենց կյանքի մեջ վիճապանությունները դադարեցնեն։ Լրելով, լրե, քիչ մնալ կիսա ռիթմերդ կնվակե դիմացինդ։ Տկտ ու դու չես սեր տկտ, ու հետո կդադարի։ Ընդհանրապես այսպեսի բան կա, աշխատի ասի թե չաշխատի հիմա։ Ասանք բան կա, տեսակ։ Տեսեք կապ կաս 2-3 4 թմփուկներու միջև, բայց կիսատ կմնա, երբ որ դու չկնվակես, որ Տերը քեզի կերպնական կարողություն, դու ինչպես կրնաս ցայնը չանես, դու ինչպես կրնաս չպադրես դիմացինի, չէ՞ որ ինքը քեզի սխալ բան մսավ։ Ասի ուղակի ցեզի հրաշալի խորհուրդը։ Լրեք Աստծո կերպնական իմաստությունով, երբ որ հանկարծ այս շաբթվա մեջ այսօրվնես սկսած, այսպիսի բաներ գլա, դու նիշե որ դու պիտի ռիթմ չնվակես։ Ու քեզ մո պիտի դադարի։ Ամեն։ Օծվի պետք է ձեր հարաբերությունները, որով երկատին երբ որ քսվի, այն ադենած ցայները թող չելլե։ Հիսուս Քրիստոսի զորավոր անունով եւ իր կարողությունով, որ արդեն քեզի տվեր է։ Ասե ես ունիմ օծություն։ Ես ունիմ երկնային յուղ, որ կմտնե իմ կյանքի մեջ եւ իմ կյանքը կդառնա փափուկ եւ իմ կյանքը կդառնա օրհնված, որովհետեւ իմ կյանքը օծված է։ Հալելույա։ Ողջ փառքը Տիրոջը, ովքեր որ օրհնվեցան, թող ծափտան Տիրոջը։ Հետաքրքիր անուն էր, չէ՞։ Ամատասոր բարի թարգմանությունը հայերենով հարվածամեղմիչ։ Ասալ թող մարգարեական լաց էր կյանքի մեջ։ Հարված գուքա, քանի որ դու յուղված ես մեղմ գուքա վրա։ Աս ցայնը չելեր։ Երկատին կսարնի այս ցայնը չելեր։ Օծված է, հարվածը կմեղմանա, երբ որ դու յուղված ես։ Հարվածը գուքա կյանքիդ մեջ կմեղմանա, որովհետև յուղ կա հոնդեղը, հանգիստ կանցնի, փափուկ կանցնի, սահուն կանցնի։ Ուրեմն օծության ներքո, օծության շնորհիվ մեր կյանքի մեջ կրնան լան կերպնական պահեր։
Երբ որ չկա յուղը, երբ որ չկա օծությունը, բնական է ամեն ինչ։ Բնական է, որ մարդը մահանա կանսեր են, քաղցկեղ են, բայց որ գուկա օծությունը, հոնդեղը կրնա քաղցկեղը բժշկվի։ Բնական է, որ մարդոց կյանքի մեջ հիվանդությունները լուրջ խնդիրներ կստեղծեն, շատ լուրջ խնդիրներ, բայց երբ որ կա օծությունը, կա Սուրբ Հոգի հպումը, կա Սուրբ Հոգի գերբնական զորությունը, հոնդեղը բժշկություն տեղի կունենա։ Այն ամենու կյանքի մեջ, որոնք որ գավատան Տիրոջը։ Ոչ թե որ ինչ որ գախարտական ինչ որ բաներ անենք, մրմջանք, չեմ գիտեր ինչեր անենք, որ այդ զորությունը կա, ոչ։ Այլ երբ որ մենք գիտենք, որ մեր ներսը կա այդ զորությունը եւ կգործածենք։ Եկեք մեկ հատ բան ասեմ, այս օրերուն մեջ ովքեր որ բանկի մեջ, մանավանդ լիբանանյան լավ օրինակ է, մարդը բանկի մեջ ունի դոլար ու չի գրնար գործածել, որովհետև բանկը չի տար իրեն։ Ինչ կգարձեք, ինքը միլիոնատեր է։ Միլիոնատեր է։ Անգարող միլիոնատեր։ Միլիոնին դերը ինքն է իբր թե, բայց ինքը անգարող է։ Ինքը չի գրնար իր ունեցվածքը գործածել։ Նույնալ քրիստոնյան է, եթե իր մեջ կապրի Սուրբ Հոգին, բայց ինքը չի գրնար գործածել Աստծո տված օրհնությունն ու զորությունը, օծությունը քո մեջ չկապրի, բայց չես գրնար գործածել, կամ չես ալներ, կամ չես ալ գիտեր, որ դու ունիս ադի։ Ով քրիստոնյա, ես եկել եմ այսօր քեզ ասեմ, որ դու ունիս Քրիստոսին, ասել է ունիս գերբնական կարողություն քո ներսը Սուրբ Հոգի միջոցով։ Ադոր համար Պողոս Արաքյալը գսե ամեն բան կրնամ այն Աստուծմով, որի մեջ կապրի, որի անունը Քրիստոս է։ Ամեն բան կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով։ Ես այնքան ուրախացա, որ մը ֆուտբոլիստը գոլ դրավ, նպատակին հասավ, այսինքն իր մարզական նպատակին հասավ եւ եկավ աս իր մարզաշապիկը բարձացուց եւ այնտեղ գրված էր Փիլիպեցիս 4:13։ Արակ վազելով ես նորահավատ էի, վազելով ասի տեսնեմ հələ Փիլիպեցիս 4:13 ինչ կսե եւ այս խոսքներ։ Ամեն բան կարող եմ ինձ զորացնող Հիսուս Քրիստոսով։ Այսինքն դու ունիս այդ գերբնական զորությունը քո ներսը ապրող, բարձաբես կրնալալ այդպես ալ մնա։ Ու դու չգործածես, չգիտնաս, նմանալաս այդ մարդուն, որ օրը նավ կբարձնա, իր վերջին կարողությունները հազիվ իր կոպեկները, գուրուշները հավաքելով, իր մանատրամները հավաքելով գել է նավի վրա ու անոթի կմնա, իսկ նավի ժողովուրդը բոլորը կուտեն, կխմեն, այս պատմությունը դուք լավ գիտեք։ Նորերը կրնալ չգիտնան այն մարդիկ, որոնք որ առաջին անգամ են այսօր։ Եվ տեսնի այդ մարդը, որ բոլորը կմտնեն ամեն տեղեր են կօգտվին, կուտեն եւ կխմեն, բայց ինքը անոթի է։ Վերջը քանի մոր հետո ուշաթափ վիճակի մեջ արդեն տեսնեն, կսեն ինչ ունիս։ Գսե որ անոթի եմ։ Գսկամ որ անոթությունն է ուշաթափ եղած։ Եվ կսեն, բայց ինչու չես ուտեր։ Կսե որովհետև ես դրամ չունիմ։ Բայց կսեն այդ մարդիկ, ովքեր որ բռներ են արդեն իրեն այդ վիճակի մեջ, կսեն, բայց չէ որ քեզ դրամ պետք չէ։ Դու ծրիաբար կրնաս օգտվես աս նավի վրա եղած ամեն ինչ են։ Կսե ես չէի գիտեր։ Կսե չէ որ քու տիկետիդ վրա, քու տոմսիդ վրա գրված էր, որ ամեն ինչ մեջն է, ուտելիքը, խմելիքը եւ ամեն ինչ որ կա նավի մեջ, քու տիրապետության տակն է։ Կսե ես կարդալ չեմ գիտեր։ Ադոր համար Աստված կսե իմ ժողովուրդս կորսվեցավ գիտություն չունենալու պատճառով, որ ունի գերբնական կարողություն, բայց չօգտվի իր ատկե։ Քրիստոնյա կհամարվի, բայց իրական քրիստոնյա չէ, որովհետև քրիստոնյան կշարժվի գերբնական օժտված, գերբնականությամբ օժտված զորությունով։ Ամեն։ Քրիստոնյան հենց այդ գերբնական ուժով լեցված մարդն է, որ ամեն բան կրնա իր Աստուծմով, որ իրեն կզորացնի։ Հալելույա։ Դու կորտնվիք։ Ես եկել եմ այսօր պարզապես Աստծո կողմեն ակտիվեյտնեմ, ակտիվացնեմ ձեր մեջ եղած ճշմարիտ քրիստոնեությունը, կամ եթե ճշմարիտ քրիստոնեությունը չէ, քո մեջ այդ կեղծ քրիստոնեությունը հանեմ նետեմ մեկ կողմ, ճշմարիտ քրիստոնեությունը սրսկեմ քո մեջ, որ դու հասկանաս դու ով ես Աստծո մեջ, որ Աստված քեզ իշխանություն տվեր, իսկ դու չես գործածել քո իշխանությունը։ Հալելույա։ Տերը ինձ իսավ քիչ առաջ, երբ որ ես հոստեղն էի, գաղութեի, ես կսիրեմ այս աղոթքը, Տեր ինչ ասեմ քո ժողովրդին։ Գիտես ինչ, սավ
գնաս է դու կերպնական կարողությամբ օժտված եք եւ մի անդեսեք ադիգա որովհետեւ կանտեսեն քրիստոնյաները դարդ գնեք բայց ձեր մեջն է լուծումը սա իմ մեջն է զորությունը իմ մեջն է խնդրի լուծումը դու խնդրի լուծումները կփնտրես ուրս ես եթե դու հիվանդություն ունիս այնպիսի հիվանդություն որ լիբանանի բժշկությունը չի կրնար քեզի պատասխան տալ դու քու խնդրի հիվանդությանդ լուծումը բժշկությունը կսպասես եվրոպական որևէ երկրի մեջ կամ մեծ դրամներու ուսաստուն մինչա խնդիրների լուծումը քու ներսը դե Աստված դրած Ասե խնդիրներու լուծումը իմ ներսս է եւ ես մի չանդեսեմ եւ գիտեք առաջին գեդը որ ես սկացի տիրոջ մե տիրոջ կերպնական զորությունը չօգտագործելու չօգտվելու բարակային մենք կդառնանք առաջին բառը գրնալաշան տհաճ թվի մեզի մենք կդառնանք աղդոտ մարդիկ գրնալ ծանր եղավ ձեր ականջներում աղդոտ մարդիկ անգարող եւ անմաքուր մարդիկ դու գիտեք որ Հիսուս Քրիստոսը սրբեր է մեզի մեղքերեն եւ աղդերեն գիտեք թե չէ Իսկ եթե ինքը սրբած չէ մեզի ու մենք չենք սրբվիր դունդ որ ջուր գա ու դուն չես լոկնար ինչ օգուտ Առաջին բանը Տերը մեզի սրբացուց մեզի լվաց մեր մեղքերեն Երբ որ այդ զորությունը այդ օծությունը մեր մեջ կա առաջինը մեզի մաքրելու համար է ու եթե մենք չենք օգտվիր այդ կերպ մենք դառնանք աղդոտ մարդիկ բոլորս ինձ մեզ սկսած Ես առանց տիրոջ օծություն ոչինչ եմ Զերո եմ Ես եւ դու առանց տիրոջ օծություն զերո ենք Տեր իր օծությամբ իր սուրբ հոգիով մեզի կմաքրե մեր մեջ կաշխատի Մեր ներսը կաշխատի մեր միտքերը կնորոգվի մենք կմաքրանանք կլսեք թե չէ մենք կմաքրվենք Եվ երկրորդը Անսահման օրհնությունները մենք կզրկվենք անսահման որ նույնիսկ դու երբ որ երտաս երկինք լեցուն քու խնդիրներով հետ կապված հարցումները նես տիրոջը ես ասի պարզապես ասանք հատկանշական գսեմ սիմվոլիկ ձևով գսեմ որով գիտեմ երկինք երտասն է քու ամեն հարցումներուդ պատասխանը գլա որ դու շատ պիտի զարմանաս որ երկրի վրա փաստորեն կարելի էր եւ դու չես հրած Մենք կրնանք վիդեոներով տեսնենք Աստծո ծառաներուն ինչ կերպնական օժտված են, ինչ զորություններով օժտված են, ինչ բժշկություններ ու հրաշքներ կրնա իրենց հետ լա ու մենք Երանի միայն տանք իրենց ու չհարցում չենք Տիրոջը, ինչպես որ քանի մեծ ծառայություն առաջ, որ ինձի մի հարցնեք Տիրոջ հարցեք, Տեր ջան, ինչու կլա այս բան աս մարդու հետ իմ հետ ոչ։ Ինչու այս մարդը ցերկը կտնե հիվանդներու վրա հիվանդները կբժշկվին։ Իսկ ես կտնեմ չի բժշկվիր։ Կամ ընդհանրապես միջոցով բժշկություն չկա, որովհետև դու հավատք չես տներ այդ ամեն ինչի մեջ։ Մեկ անգամ երես չի աճողած։ Ով լսել է Թոմաս Էդիսոնի մասին։ Գիտեք ինչ սեր է Թոմաս Էդիսոնը։ Եթե չեք գիտերսեմ, ինքը լամպաներու հեղինակն է, որ լույսը, հոսանքը մտնե լամպաներու մեջ եւ լամպան լույս տա։ Գիտեք ինչ սեր է։ Սեր ես գիտեմ 10,000 պատճառ թե ինչու լամպան պետք է չվարվի։ Ինչու պետք է լույս չտա լամպան։ Մեկը մտածեք այսօր մասին։ Ես գիտեմ 10,000 պատճառ թե ինչու լամպան պետք է լույս չտա։ Մեկնաբանեք այս խոսքը։ Այսինքն ինչքան փորձեր է այդ մարդը, որ ես ու դու հիմա իրար կտեսնենք։ Ոչ թե արեկակի լույսով, այ այս լույսերով։ Ինչքան ցախորտություններով մատնված, իսկ մենք մեկ անգամ գնենք, հայկական աս բնավորությունը, ես հոստեղի հայերու մասին կխոսեմ, այդ չի կալեր, խալաս։ Եղբայրները մեկը կա, շատ տաղանդավոր ֆուտբոլ կխաղա ինքը, շատ տաղանդավոր, 4-5 տարի առաջ եմ ծանոթացած հետը, որ առաջին անգամ սկսանք ֆուտբոլ խաղալու, ընդհանրապես ես մարզիչի պարտականություն կվերցնեմ ին վրա ու կսկսեմ հրահանգներ տալ իրենց, ոգևորել եւ այլն, ամեն անգամ մանավանդ ինքը պաշտպանողական դիրքի մեջ կխաղար, կպաշտպանվեր իմ քովներ, ես ալ գոլար եմ քրեթե, ատի պարիսպունի մաստով, գտարնար ասանք, հայացքը մի աչկիս արջևն է,
Գտարնար եւ այսպես կսեր։ Բարդվանք խալաս։ Եթե 3 գոլ հանգարց իրենք առավել լայն դիմացի խումբը, գտարնան ինձ բարդվանք խալաս իմաստ չունի։ Ես կբռնեի իր գրնագեն, կսի լսի։ Գնարչև դուն կրնաս։ Մինչև 3 հատ գոլ չտնես չի կասոս, աչքերուս չնայիս։ Ասանք եղբայրական իրավունքով կես կատակ, կես լուրջ, մեկ հատ կրնագին ասանք կհարվածեի, գսեի դուն կրնաս, գնա, չկաս, չխոսիս ասանք բաներ։ Քիչ մեդո գիտես ինչ պատկեր էր, 2-3 գոլով մենք ենք արջև եւ ինքն էր գոլ տնողը։ Ինքը չէր գիտեր, որ ինքը ունի այդ հնարավորությունը, իրենը սող պետք էր, որովհետեւ մեկ է միտ գուկա, վերջացա։ Սադանան անդան գուկա գսե վերջացա, խայլաս, ալևը չկալեր։ Մեկ են գսես, ճիշտ է, այ։ Զանոտ է, չէ՞ աս իրավիճակը։ Փոխանակ հոտեղը չղայնանաս, ասես ինչպես թե չի կալեր։ Դես հիմա ինչ պիտի լա։ Դես ինչպես կնեմ ես ամեն ինչ։ Մեր մեջ եղբայր կար, որ իրեն չէին վստահել, նույն պաշ չէին տար իրեն։ Ամեն խաղեն հետո կռիվ էր։ Որ մենք չենք ուզեր աս եղբայրը լա մեր խումբեն։ Ինչու, որովհետև կուտան կավրե։ Հիմա գիտեք ինչ կլա, եսա կսեի տվեք թող ավրե։ Գուքային կխոսենք, 1 ժամ ֆուտբոլի մասին կխոսենք, ժամանակ ունենք, գիտեք, չէ՞։ Որով կարևոր է ասի հոգեբանական բան է։ Ես կսեի որ նորեն տվեք թող ավրե, որ ինքը վերջի հասկանա, որ ինքը կարող ուժ ունի եւ սկսե հաղթանակ տանել։ Հիմա, երբ որ կբաժնվենք խումբերու, ամեն մարդ գուզե որ իրեն վերցնի իր խումբի մեջ։ Ինչպես եղավ, գիտեք։ Որտեւ հասկացանք, որ մենք մեր մեջ ունենք ներուժ։ Պետք է աս ներուժը ակտիվ պահել։ Պետք է աս ներուժեն օգտվել, հալելույա։ Եվ Աստված տվեր է որ ադի կործածես։ Կամքի ուժը, զորությունը, որով դու օժտված ես, Տերը քեզի օծեր է։ Ամեն իրավիճակի մեջ։ Որովհետեւ դու հասնես այն նպատակներուն, որ Աստված քեզի տվեր է։ Աստված է մարդու ներսը դրած, որ ինքը հասնի այդ նպատակներուն։ Ինքը այդ ուժը տվեր է, նպատակ տվող հեղինակն ալ ինքն է, եւ ինքը կուրախանա, որովհետեւ ավելի լավ հասկանանք ծնող երեխա հարաբերությունը մեկ հատ քննեք ձեր ներսը, ամեն ծնող իր երեխայի մեջ նույնիսկ երազանք կմտցնե, կսրսկե երազանք, որ իր երեխան սկսե երազել։ Այնքան ցավալի էր իմ համար առաջին անգամ, որ ես լսեցի հոստեղը եղբայրները, քույրերը, որոնք որ իրենց կյանք ասանք պարզ կաբրեին, ըսի ինչ երազանք ունենք, Չէ մաչկից դիմացնել, լաց եկավ այդ օրը, ոչ մի երազանքա չունենք։ Ինչպես, դու բան չես ուզեր ունել, չէ էսավ։ Դուն, սավ եսա չունիմ, Աստված ջան, գունե բամը ունենան։ Այբ ենք իմ, գունե այբ եմ բեն, երազանքը։ Ու սկսա ես տերը ինձի, սկսավ ուղակի օծել, որ ես իրենց մեջ երազանք ակարոզեմ, որ ունեցեք երազանքներ, մի նեղվեք, որ երկու բան չէ հաճողած ձեր կյանքի մեջ, մի նեղվեք ընդհանրապես, ունեցեք երազանքներ և երազանքները աստուծմեն, չեմ ասեր վատ երազանքները, ինշալլա օր մասան գլա, ադոր մասին չէ խոսքը, լավ երազանքներու, աստվածային երազանքներու մասին է խոսքը, որ դուք ունենաք և օգնողն ալ ուր է, օրհնողն ալ ուր է, ձեր ներսն է, դու քերբնական կարողություն ունեցող մարդ եք, քանի որ Քրիստոսի հետևորդ եք եւ Քրիստոսի հոգին կապրի ձեր մեջ։ Հալելույա։ Օրմը աստուծմե օծված մարդը, ծառայողը, որ մեծ հաջողություններով հասեր է ու շատ զարմացել է, որ այդ հաջողություններով հասեր է, հանկարծ օրմը ինքն իրեն հարց կուտա, բայց տիրոջը կուտա, գսե չհասկացա գսե, ասի ես եմ, ասի իմ հետս կլա, քերբնական բժշկություններ, տարբեր հրաշքներ իրեն հետ, գարստեք ասի ես եմ, գիտեք հանկարծ այն գլսե, ադի դուն չես, ադի ես եմ, ադին մենք զարմանանք, բաներ գլա մեր միջոցով, որ հետո գնայինք կսենք, բայց չէ որ այս բաները չերը լար մեր հետ, ասի ես եմ, ոնդեղը տերը կսե, դուն չես, ես եմ, եթե դուն թույլ տաս, ես քեզի
զորավոր մեկը գնեմ, որ դու կարենաս ինձ մով ամեն ինչ, որ զարմանաս ու ապշիս ու փառքնալ տաս իրեն, ամեն։ Կարևոր չէ տարիքը, կարևոր չէ սերը, կարևոր չէ ունակությունները, որ ցեզի մայրերն ու հայրերը ու ձեր ուսուցիչները ասեր են, ինչ կարողություններ դուք ունիք ու կնքեր են, ձեր նշանները, թվանշանները, որ դպրոցի մեջ քննադատականները դրեր են, ասեր են, դու կարող չես, դու գնա բաներ է, երկաթ բարձած, բաներ է, ճամփաները մաքրե, վատ գործ չկա, ինձ սխալ չհասկանաք, ես ա պատրաստ եմ մաքրելու, բայց ցեզի այդպես են ասած ստորացնելու համար ասել են, որ ասած բաները պիտի ինես դու կարող չես, քու եղբայր, այ եղբայրը սուդ է, աշխարհի մեջ չկա մարդը, որ տաղանդավոր չլա, ինք իր տաղանդը չէ բացահայտած, շատ եղեր են ասանք հայտնի մարդոց կյանքերը, որ երբ որ կուսումնասիրես, իրենց նույնիսկ թերությունները դարձուցել են առավելություն։ Գլսեք թե չէ։ Ես ֆուտբոլիստ մը կճանչնամ, պարզապես պատմությունը, որովհետև ես երիտասարդ եմ, ինքը հին ֆուտբոլիստ է։ Մահացած է հիմա։ Գնալ դուք չեք ալ ճանչնար։ Տարեր են ֆուտբոլի սեր են նայեր են, տեսեր են, որ ինքը պրոբլեմ ունի։ Մեկ ոդկը մյուս ոդկին 6 սանտիմետր կարճ եղեր, անունը Գարինչա, եթե կճանչնակ, Պելեի հետ խաղցերը բրազիլցի։ Մարզիչները սեր են տարեկաս երեխան պրոբլեմ ունի, ինքը չի գրնար, ընդհանրապես առողջության տեսանկյունները իրեն համար վտանգավոր է, ետ տարեք։ Այս տղան, սիրես պիտի խաղամ, ուրիշ տեղ կացեր ընդունվերը, սիրես պիտի ֆուտբոլ խաղամ։ Իր թերությունը դարձուցել է առավելություն։ Եվ գսեմ, որ հետո եթե հանգարց ինքը հետո սխալ ճամփա ընտրեր, երբ որ արդեն աստղ դարձել է, համաշխարհային աստղ դարձել է, սկսեր արդեն կինովնալ, խմել, կյանքը տալ այսպիսի բաներուն, ու ավրեր է իր կյանքը, իր տաղանդի ձեռքը, մարդիկ կրակն են ինգած ֆուտբոլիստները, ինքը այնպես բռները քնտակը երկու ոտկով իր կարճ ըլլալը, որ ոչ մեկ չի կրտնած խլել քնտակը, եւ գիտեք ֆուտբոլի մեջ խլելը շատ կարևոր բան է։ Ինչպես ինքը իր թերությունը դարձուցել է առավելություն, որ դիմացիները սկսել են չարչարվել իր երեսեն։ Ու ինքը դարել է տաղանդավոր, համաշխարհային ֆուտբոլիստ։ Գացեք ուսումնասիրեք։ YouTube-ի մեջ գրեք Գարինչա ու խաղը տեսեք մեկ հատ։ 1 սանտիմետր չէ, 6 սանտիմետր կրնակ պատկերացնեք, լուցկի տուփեն 1 սանտիմետր երկար։ Կախ։ Եվ մենք կսենք հնարավոր չէ։ Ով կճանչնա Նիկ Վույչիչին։ Հավատացյալներու ընտանիքի մեջ ծները, առանց ձեռքերու եւ առանց ոտքերու։ Մեկ հատ պատկերացուցեք, ասինչ դժբախտություն է, չէ՞ առաջին հայացքեն։ Ու ես առաջին անգամ աստղայի վկայությունը որ տեսա, բարձրապես չգրծա հավատալ, որ այսպիսի մարդ կա աշխարհի վրա։ Ես կարծեցի ինչ որ մոնտաժով, էֆեկտներով է, որ ձեռքերը, ոտքերը չկան։ Ոտքը գա բզդիկ, ասանք ինչ որ թաթիկի մեպես, ոչ ձեռք է, ոչ ոտք է։ Ու ինքը կպատմե, որ ինքը ուզեցել է նույնիսկ անձնասպանը լալ այս խնդրի պատճառով, բայց հետո նույնիսկ Աստված իրեն կարողություն տվեր է, ու ինքը 2 համալսարան ավարտել է։ 1 րոպեի ընթացքին, դուք կսեք վարգյան, մենք կսենք րոպե, 1 րոպեի ընթացքին 43 հատ բառ կոմպյուտերով սկսել է շարել, ատպզդիկ ոտքիկով, չես հասկանալ ինչ է, ոտք է, ձեռք է։ 2 համալսարան ավարտել է, ու գիտեք ինչ, ես ապաշխարել եմ իր պատճառով։ Ներողություն եմ խնդրած Աստծո, որ Աստծո զորության վրա կասկածեր եմ։ Օր մսավ, որ ասավ ես շնորհակալ եմ Տիրոջը, որ ինքը ինձի ներեր է, իմ մեղքերը ներեր է եւ ես ունիմ հավիտենական կյանք։ Ամբողջ աշխարհով մեկ կբդդի բանով, ասանք սայլակի վրա կքարոզե եւ ինքը կսե որ իմ երազանքն է ամենասիրուն աղջիկները մեկու հետ ամուսնանալ։ Ու ես անգամ զարմացա ու մտքիս միջի, բայց քո հետ մտքիս մեջ միայն։ Հիմա բարձր կսեմ, ով կամուսնանա քո հետ։ Գիտեք ինչ, կար ժամանակ անցած Գեղեցկուի ամուսնացա ու քանի երեխա ունին, մեկը 4 կծիսել է, մյուսը 5 եւ զույգա գա, գացեք տեսեք, ինչպես Աստված այդ տղայի միջոցով ինչ հրաշքներ գնե եւ ամբողջ աշխարհով մեկ հայտնի մարդ է եւ ամեն տեղ կերտա եւ հույս կուտա եւ հավատ կնշեն չէ մարդոց որ ամեն բան հնարավոր է որովհետեւ քեր բնական զորություն ունիք դուք որ ձեր մեջ կապրի Աստծո Սուրբ Հոգին։
Տեր Աստված ասի ես եմ։ Ասի սևակն է։ Այդ որ երբ որ գսեին որ մեկ հատ արդասանը լսենք։ Լավ ցայն ունիս, մեկ հատ երգել լսենք 40 անգամ գմերժեի 41-րդ անգամ կարմրած ցայնով երգատին զարգելու պես կերգեի ու գսեն դե լավ կնա ու գասկնայ որ իրենց աչքերն atkanա լավ չէր atkan որ գամշնա դե լավ արդեն հոգնեցուցիր երգե եւ ասկա կրական հեղափոխական երգեր գսեն երգե ես ամշտացանք երգեի ձևովը հիմա ընդհանրապես չեմ ամշնար երգել են եւ տիրոջ համար կերգեմ առաջ գսեին խոսիր ինչ խոսիմ քիչմնա թոթովախոսություն ունեի հիմա այնքան խոսին որ երևի ոստեղ եղած ադեներ կաղոթես քիչ մի թող քիչ խոսի ասեմ որ քո հավատքդ պիտի չպատասխանվի քանի ողջ եմ մարմնապես որովհետև գիտեմ որ հոգևորապես հավիտյանս հավիտենից ողջ պիտի լամ պիտի խոսիմ եթե դու գօգնես քեզ մե ինձ մե չէ հալելույա ասանք Տերը կրնա կործածել զորավոր ցևով ամեն մեկուտ եթե դու հավատաք ասեք Տեր ահա ես ինչ գուզեսնեմ Տերը քեզի կուտա այսինքն տվեր է արդեն Փառք Հիսուս Քրիստոսին եկեք բանանք դադավորած 10-րդ գլուխ 2-3 օրինակալ բերենք եւ աստղան գլրե բայց դու պիտի երթաս տունը սկսես կիրառել օգտագործել աս ինչ խոսքեր որ եղավ քու կյանքիդ մեջ եւ Տերը փառավորել դադավորած 13:1-7 կխնդրեմ որ եղբայրս կա նվակե դադավորած 13:1-7 Իսրայելի որդիները նորեն Տիրոջ առջև չարություն ունեն Նորեն Տիրոջ առջև չարություններին ուստի Տերը զանոն 40 տարի փղշտացնելու ձեռքը մատնեց։ Ասեք 40 տարի գերություն։ Դանից եղեն Մանուե անունով Սարաացի մարդ մկար, որուն կինը ամուլ էր։ Եվ զավակ չէր ծնաներ։ Ինչքան կա, չէ։ Որ այս դժբախտ բանը գա մարդուց կյանքի մեջ, որ զավակ չեն կրնա ունենան, բայց Տիրոջ համար անհնարին բան չկա։ Տիրոջ հրեշտակ այս կնոջ երևցավ ու անորը սավ։ Դուն հիմա ամուլ ես ու չես ծնանիր, բայց պիտի հեղանաս ու որդիմը պիտի ծնանիս։ Ուստի զգուշ կեցիր, չելա որ քինի կամ օղի խմես։ Դուք գիտեք որ Տիրոջ օծված մարդիկ քինի կամ օղի չեն խմել։ Դուք գիտեք։ Զարմացող մարդիկ կան։ Մենք քրիստոնյա ենք, խմենք, ուր է գրված, մեկ հատ ասեք հլը։ Մեկ հատ բերեք մտցեք աչքս։ Ես ադոր բադասխանները գուդամ ցեզ, որ մը խոսիմ ալկոհոլի մասին։ Չլա որ քինի կամ օղի խմես։ Ոչ ալ ամմակուր բամ մուդես։ Քանզի դու պիտի հղանաս եւ որդիմը պիտի ծնանիս, անոր գլխուն վրա ածելի պիտի չտպի։ Քանզի այս տղան իր մորը արգանտեն Աստծո ուխտավորը պիտի լա։ Կամ Աստծո օծված մեկը պիտի լա։ Անիկա պիտի սկսի Իսրայելը փղշտացիներուն ձեռքեն ազատել։ Գինը գնաց ու իր երգանը պատմեց ասելով Աստծո մարդը ինձ եկավ ու անոր դեմք Աստծո հրեշտակի դեմքին պես խիստ ահարգու էր եւ անոր ուրգե լալը չհարցուցի ոչ ալ ինքը իր անուն ինձի հայտնեց։ Հետո մենք հասկանանք որ Հիսուսն է երևցած, որով գարցնե ու գսե անունս սքանչելի է։ Հիսուսը երևցեր է աս ամուլ գնոջը ոչ ալ անիկա իր անունը հայտնեց հետո բայց կհայտնե բայց ինձ իսավ ահա դու պիտի հեղանաս ու որդին պիտի ծնանիս ասկե վերջ քինի ու օղի պիտի չխմես ու ամմակուր բամը պիտի չուտես քանզի այն տղան իր մոր արկանդե մինչև իր մահվան օրը Աստծո ուխտավորը պիտի լա խոսքը Սամսոնի մասին է Սամսոն Աստծո օծյալ մարդն էր Աստվածը սեր էր այդ կնոջը որ դու ամոլ ես բայց պիտի հեղի անաս եւ Աստծո ուխտավորին պիտի ծնես այդ մարդը պիտի կա այս աշխարհի վրա եւ քեր բնական բաներ պիտի ունենա Եվ իմ ժողովուրդս փղշտացիներու ձեռքեն ազատ է
ուրիշ ձևով ասելու փրկիչ պիտի լա։ Ամեն մարդը Հիսուսի խորհրդապատկերն է Աստծո ծառաներու մեջ։ Եվ ինչպես եղավ այդ ուխտը, ինքը պիտի մազերը չկտրեր։ Մազերը պետք է երկար ցկեր։ Որովհետեւ ցույց տա ամբողջ աշխարհին, որ ինքը ուխտավոր է։ Հիմա չեմ ասեր դու երտաս մազերը երգնցնես, ես տիրոջ ուխտավոր եմ։ Ասի Տերը սավաս զավակի մամային, դեր որ ամուլ էր, չեր ծնաներ։ Սա պիտի ածելի չտպնա եւ ընդհանրապես թունը սավ եւ օղի քինի պիտի չխմես ոչ այնքը։ Հետո արդեն մենք Հովանես Մկրտիչի հետ կապված ալ գլսենք եւ օրենքի մեջ գրված Աստծո խորանը մտնելու ատեն քինի եւ օղի պիտի չխմես։ Հիմա մենք ով ենք, քիչ առաջ սկիզբսինք Աստծո խորան, Սուրբ Հոգին Գաբրիքու մեջ եւ ալկոհոլը շատ մարդոց ընտանիքներ քանթեր է։ Լա աքսիդաններու, վթարներու միջոցով, լա դարբեր, կռիվներու ու խնդիրներու միջոցով։ Ասի իմ միջայլոց, կրնալը որևէ մեկում պետք էր այսօր։ Գիտեմ Սուրբ Հոգին անիմաստ տեղը երբեք բան չներ։ Եվ Տերը գսե որ մազերը երկար պիտի մնա, որովհետև Տիրոջ ուխտավորը պիտի լա եւ ածելին պիտի չկտրվի, ածելին պիտի չտպնա եւ մազերը պիտի չկտրվի ընդհանրապես։ Մազերու երկարության մեջ չկար զորություն եւ օծություն, հնազանդության մեջ կար օծություն եւ զորություն եւ Սամսոն անունով մեկը ծնավ հսկան, որը լեռներ կշարժեր ու մեկ հոգիով քանի հազարանոց բանակներ գաղթեր։ Գվախնային բոլորը իր մեջ, գիտեք ինչու, որտեւ Աստված էր իրեն հետ։ Աստված էր իրեն հետ, Աստված օձեց այդ տղային, Աստված զորացուց, քերբնական ուժ տվա, որովհետև բնական ան է, որ քանի հոգիով հասնին իր վրա պետք է անպայման սպանեն, բայց ոչ մեկը կրնար իրեն սպանել, որովհետև Աստված էր ասած, դու իմ ուխտավորն ես, ես քու հետն եմ, վերջացավ, ես քու հետդ եմ, ու վերջ ամենակարող զորությանը պետք է հանդիպի, ով որ հարցակի վրա։ Կլսես, բայց բամը տեղի ունեցավ, սատանան պորնիկի միջոցով խապեց գաղտնիքը գիծավ, պիտի չի երգնցնեն, որովհետև հայտնի պատմություն է։ Եվ այդ պորնկության միջոցով մազերը կտրվեցավ, դարձավ անփարունակ մեկը, զորությունը վրային քնած, օծությունը վրային քնած, դարավ տկար մեկը, տարան ծաղրելով նույնիսկ, աչքերը փորեցին, հանեցին, աչքերը հանեցին ու սկսան ծաղրելու Աստծո օծյալին, որը քերբնական ուժ ուներ իր ներսը, հնազանդությամբ մազերը կտրեցին, ու այդ վիճակի մեջ հայտնվեցավ։ Անմխիթար, ծաղրական, սարսափելի վիճակի մեջ։ Ենթավերնակիրը գրես սրդի տախտակներուն եւ եթե նշում ունիս նշումներուդ մեջ։ Ով ես դու առանց օծության։ Ով ես դու առանց օծության։ Օծությունը սինք Աստծո քերբնական կարողությունն է մեր մեջ, որ Սամսոնը մերժեց եւ եղավ մեկը, որ առանց օծության եղավ եւ քերբնական զորությունը իր վրային քնած։ Այլևս ամեն մեկը գրնար իրեն ծեծել, ծաղրել եւ բամը չեր գրնար անել։ Չէ որ ապաշխարեց։ Սա Տեր, ես իմ բարերով հիմա գսեմ։ Տեր գոնե վերջին անգամ ինձի շանս տուր, հնարավորությունը տուր եւ կամած մազերը սկսավ աճիլ։ Եվ երբ որ մազերը աճավ, տարան իրեն որ ծաղրեն եւ զոհաբերություն մատուցանեն, չաստվածներուն, սա Տեր, գոնե ուժ տուր, ասոնց բոլորի հետ միասին ավրեմ։ Մորցեր էին անոնք, որ մազերը սկսեր էր քալ արլի այլևս։ Մազերը երգնցիր եւ կույր էր ինքը։ Կապեցին ինքը իրեն սյուներեն at կուրքերու տաճարի մեջ։ Արդեն հիշեց, որ ինքը Աստծո օծյալն էր, վերհիշեց։ Որ երբ որ իր մազերը երկար է, ինքը Աստծո օծյալն է։ Ու հրեց սյուները կոտրտեց, ամենունալ կործանեց ինքն իրեն ալ հետը։ Բայց ով ես դու առանց օծության։ Ոչինչ։ Ոչինչ, ով եմ ես առանց օծության։ Ձեր դիմացը գեցածը։ Հարյուրավոր, հազարավոր մարդիկ մտիկ կնեն իմ բերանեն խոսքեր։ Հարյուրավոր ներկա, հազարավորալ ինտերնետեն անտին։ Բայց ով եմ ես։ Ոչնչություն առանց Աստծո օծության։ Գուզեմ որ Տերը փառավորվի, գիտեք որ ես ոչնչություն եմ։ Եթե Տերը հետս չլա, եթե Տերը իմաստություն չի տա, եթե Տերը բերանովս չխոսի, ես պապանցված համր եմ, գլսեք թե չէ։ Ես ոչինչ եմ։ Ես այդ Սամսոնի պես մեկն եմ, բռնված ամեն մեղքերով,
Եթե Տերը հետս չլար, Տերը հանեց ինձ յա ճահիճեն, փոխեց իմ կյանքը, օծություն տվավ, օծություն իմ ներսս տրավ, որմով եմ ինչ որ եմ, այլևս մեռա 2004 թվականին։ Հիմա որ գտեսնիք, Քրիստոսն է, որ իմ մեջ կաբրի։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Սամսոնը դադավոր էր։ Դադավորներու վերջը Սամուելը գուքա, որ կսկսի թագավորացը։ Աստված իրեն օծեց, որպես դադավոր եւ մարգարե։ Հետո այլ իր միջոցով Սավուխ թագավորին օծեց։ Ուզեմ որ պզդիկ մաս մնա կարդանք Այբ թագավորած 10-րդ գլուխ առաջին խոսք։ Այբ թագավորած 10 առաջին խոսքը 5-12-ը գա տունը կկարդակ։ Եվ Սամուելը յուղիշիշ մառավ, ասե յուղիշիշ, ու անոր գլխուն վրա թափեց ու զանիկը համբուրեց ու սավ, չէ որ Տերը քեզ իր ժառանգության վրա իշխան օծեց։ Գիտեք որու վրա։ Սավուղի էշերը կորսնցուած տղայիմը վրա, որ վախկոտ էր։ Օծեց եւ այդ օծել են հետո գիտեք ինչ դարձավ, տեսեք ինչ դարձավ, ժողովուրդ։ Տերը քեզ իր ժառանգության վրա իշխան, ահա օծությունը։ Դուք հասկանաք ինչի մասին է խոսքը, խորունկ մտածեք։ Իր ժառանգության վրա իշխան, հրամանատար, թագավոր, Տեր օծեց։ Որ ինքնակոչվի Տերերու Տեր։ Մի հատ մտածեք ինչի մասին է խոսքը։ Տիրոջ շնորհակալություն հայտնեք, ասի ես Սուրբ Գիրքեն կքարոզեմ։ Ես հեքիաթի գիրք չեմ կարդար։ Բզդիկ ադեն կկարտայի, բայց հիմա հեքիաթի գիրք չեմ քարոզեր ձեզի։ Ես Աստծո ճշմարտությունը կատարյալ, փաստված ճշմարտությունը կքարոզեմ։ Ադոր համար մեջս ինչ հոսանք, ինչ էներգի որ կա, քարոզեն հետո բարբված կլա, որովհետև գուդամ բարբեմ կերտամ նորեն Տերը ինձի, գուտա ալ ավելի զորավոր, հալելույա։ Իշխան Տեր օծեց։ Անգե հետո Աստծո բլուրը կնա 5-րդ խոսքը, որ բրգշտացնելու պերտապա զոր կգենա։ Երբ քաղաքը մտնես, բարձր տեղ են իջնող մարգարեներու գունտի բիդի հանդիպիս, որոնք իրենց առջև են տավիղ, թմբուկ, սրին, քնար ունենալով մարգարեություն կնեն։ Ինչպես կնեն մարգարեություն։ Ասան գործիքներ ունենալով։ Եթե դու առաջին անգամ ես եկեղեցի մեջ, եկերես հորստեղը, ու քսես ասքան գործիք պիտի չլա եկեղեցի մեջ, ասեմ քեզի մարգարեություն կնեն տավիղ, քնար, թմբուկ, բար, անցյալ անգամա կարդացի։ Քնա Աստվածաշունչ կարդա, ունդեղը գրված է։ Այն ադեն քու վրա Տիրոջ հոգին պիտի կա, ու անոնց հետ մարգարեություն պիտի նես։ Ու դու պիտի փոխվիս ուրիշ մարդը պիտի լաս։ Ասի ինձի ու քեզի կվերապերվի։ Տիրոջ հոգին պիտի կա վրատ, ու դու փոխվիս ուրիշ մարդ պիտի դառնաս։ Աս վերջերս միշտ կխոսենք ամենամեծ հրաշքը գիտեք որն է կյանքի մեջ։ Որ մարդը կփոխվի։ Աննորմալ էր նորմալ կդառնա։ Կամ նորմալ էր աննորմալ կդառնա։ Ադալ հոգևոր իմաստով, ես նորմալ էի առաջ։ Գալած է ասո, մեկը Քրիստոսի մասին կխոսա, կսե խելքիդ վրա դուրգա, դիր կոցե շատ հով չխաղա։ Քրիստոս քարոզողին ինձի, որովհետև անավադ էի։ Գան ինձի կսեր Հիսուսը քեզի կսիրե։ Սան կնայի կսե խելք ունիս դու։ Ձեր լեզվով այնադեն չէի գիտեր ձեր լեզուն, խելքդ մեծուր։ Ինչ կխոսի ասմարտը, գնա, կեր խմի քեֆ արա։ Տղա ջան, ալկոհոլը գա դու ինչ կխոսիս ինձի։ Եվ ես կերտայք խմեի։ Օրը Տեր անան խոսծավ հետս։ Ծունգերս իրար մե անչատվեցան, սա որու գխապես որ գխմես։ Ապաշխարեր է Տիրոջ ընդուներ է Տեր ու փրկիչ, բայց հայ եմ, չէ։ Գողքեն գախտնի գխմեի։ Սա ինչ գնես։ Սի ահա ես, այդ օրվեն եմ ինչև հիմա։ Վերջ 2005 թվական էր, տևեց բավական ժամանակ, մինչև հունվար 3-ը 2004-ին մեռա, վերստին ծնա այսինքն Քրիստոսով 2005-ի հունվարի 3-ին մինչև այսօր մաֆիշ ալկոհոլ և փառք կուտամ Հիսուսին կսե մի արպենակ
քինիով, ալկոհոլով, այլ լցվեք Տիրոջ գերբնական զորությունով իմ հոգիով։ Հալելույա։ Երբ այս նշանները քո վրա կան, ցերկետ եկած արե 7-րդ խոսքը։ Քանզի Աստված քեզի հետ է, ինձ մի առաջ գաղկաղա իջիր։ Եվ ահա ես հոն պիտի իջնեմ ողջագեզներ ու խաղաղության զոհեր մատուցանելու, դու 7 օր սպասե, մինչև որ ես քեզի կամ ու քու ընելիքդ քեզի իմացնեմ։ Երբ անիկա իր կրնակը դարձուց Սամուելին քովեն երթալու համար, Աստված անոր ուրիշ սիրտ մտավ եւ նույն օր այս բոլոր նշանները կատարվեցան։ Ու երբ հոն բլուրը եկավ, ահա մարգարեները գունտը անոր արչեւ ելավ եւ անոր վրա Աստծո հոգին եկավ ու անոնց հետ մարգարեություն հրավ։ Բայց ինքը արժանի չէր մարգարել լալու։ Աստծո խոսքը կփաստե։ Ամեն անոնք որ զինք նախաբես կճանչնային, ասե ամեն անոնք որ զինք նախաբես կճանչնային։ Երբ տեսան որ անիկա մարգարեներուն հետ մարգարեություն կնե իրար ուսին, այս ինչ բան է, կիսին որդին հանդիպեր է, միթե սավուղնալ մարգարեներու մեջն է։ Այնտեղի մարդոց մեկը պատասխան տվավ ոսավ, հաբա անոր հայրը ով է, անոր համար ասիկա առակ մեղավ, միթե սավուղնալ մարգարեներու մեջն է։ Երբ մարգարեություն ընելը լմնցուց բարձր տեղի ելավ։ Ադեներ, չէ որ գհարփեի, չէ որ սխալներ կգործեի, երբ որ սկսա քարոզել, ինձ իմ ով որ ինձ կճանչնար, ոչ մեկ չէր ավադար։ Ոչ մեկ, սեր։ Հիմա ճիշտ նսի դու չես խմեր։ Կսեի չէ։ Գաղտնի, թեթև մարգարեություն էր, ճիշտ, միջև հունվարի 3։ Հիմա դու չես ծխեր, ճիշտ նսե։ Հաշիշ կծխեր, սիգարետը կծխեր, սիգարետով գվարեր, հիմա չես ծխեր, ճիշտ նսե։ Կսի չէ։ Երև մինչև հիմա մարդիկ կան, որ կմտածեն, ես դեր անեմ ինչ որ տեսեր են իրենք, բայց չեն հավատար, չեն հասկնար, որ Տիրոջ հոգին եկավ իմ վրա, Տերը իմ սիրտս հանեց, ուրիշ սիրտ տվավ։ Հետո կարգ եկավ նոր ընկերներուս։ Կսե ես ասանք եմ եղած, անանք եմ եղած, անոն կալադի չէին հավատար զինվորության ադենը։ Հիմա դու ծխեր ես։ Սուդ է, ամենը գսես որ մենք հավատանք Աստծո։ Հիմա դու խմեր ես։ Չսես յա։ Նոր տարվան երազանք պահել հեչ ունիք։ Որ 0-0 դառնա, օտեղ գսես, ասպաները, ինչ։ Մուրազ ուզել, հա, հարութը ուշեց մուրազ ուզել։ Մուրազ գուզեք ժամը 12-ին, որ տիկ կլա թիվը կփոխվի։ Ուզեք։ Չի գադարվիր։ Տղամը կար, ինձի կխնդրեր զինվորության ադեն, կսեր հայոյանք մտուր լսեմ։ Վստահ եմ, կիսակատակ ետիս գնա սատանան էր։ Իմ ընկերս էր։ Հաջիս մեկ հատ կոնե ասան գսե։ Գսեի չես լսեր։ Տղա կսեր նոր տարվան երազանք պահեր են որ դուն կոնե մեկ անգամ հայո ես։ Ասի ադանկալ մուրազը կմենա փորը տսի։ Ասի ամենավատ հայոյանքն է որ տվեր եմ իրեն։ Որ մուրազը կմնա փորը, չես ալ կրնա համոզես։ Օրմասին դու ծխեր ես։ Ես ալ ասի անշուշտ ծխեր եմ, չհավատացին, ասին սիգարետ մտանք, բռնեք, ունե տեսնենք բռնել գիտես թե չէ։ Տվին բռնեցի, ես ալ իմ հին կարողությամբ հիշեցի, որ փաստեմ 2 տարվա ապաշխարած էի արդեն, բռնեցի ճիշտ ձևով ամեն ինչով, սկսան վրաս խնդալու։ Ասին սուտ է։ Ես զգացի, որ արդեն ես ուրիշ մարդ եմ, ես ու սիգարետը իրար հետ խնդալիք ենք, հալելույա, հալելույա, ես Աստծո ծառա եմ, ինչ իրավունք ունիմ, Աստված ինձ պիտի ազատը կրե ամեն ինչեն, ինչ որ սխալ է, որտև սիգարետի հետևը սխալ բաներ կա գեցած, համ առողջությանը վնաս է, համալ ինքը հոգևոր լուրջ խնդիր է, առաջ դիվաբաշխություն եղեր ադոր միջոցով։ Հնդկացիները Ամերիկան որ կդեր են հոնդեղը անոնք իրենց այդ բան ծխելու միջոցը եղեր, այսինքն դևեր բաշտեր են adank վատ բան է գրնալ ասես, բայց ինչ է առանցին նյութ է, գրնաս կաս օրը խոսինք այդ նյութով։ Սիրելիներ, ով ենք մենք առանց օծության։ Ոչ մեկը, բայց ով ենք մենք օծության հետ միասին։ Գերբնական կարողություն ունեցող հզոր մարդիկ, որոնք լեցված են Աստծո հոգիով ու կարողությունով։ Հալելույա։
Փարքեստեր։ Հետո երբ որ Սավուղը արդեն մեղ գործեց, հեռացավ Աստծո ճանապարհներն, Սամուելը գնաց Դավիթը օձեց։ Պստիկ տղամը օձեց։ Օձեց որ հետո դառնա թագավոր, Աստծո ժողովրդի վրա ինքը թագավոր է։ Պստիկ տղամն էր։ Ասե պստիկ տղա։ Փոքրամարմին կարմիր երեսներով անուշիկ դեմքով պստիկ տղամը, որ իր հայրը նույնիսկ մորցեր էր, որ ասանք երեխամը գա, հովություն գնել լեռներու վրա։ Հովություն գնե, կարածեցնե։ Որ երբ որ Սամուելին Աստված ասավ գնա, ասավ, Սավուղեն վազնանցավ, որով սխալ բաները սկսավ անել, այն իր ետ սիրտը վերականգնեց։ Անարգեց, առանց օդության արդեն 0 ինքը դիվարվեցավ։ Եվ Հեսեի որդիները մեկը տեսա։ Սամուելն ելավ գնաց, որովհետեւ տղաները մեկը Հեսեի թագավոր օձե։ Ելավ երկար հասակ, ասանք Հարութեն երևի հասակով կամ Հարութի հասակի սավ մաշալլա, սավ Աստծո օձյալը գեցերը սավ ասի Աստծուն դրած թագավորը վստահ, որովհետև ինքը իր հին խելքով Սավուղի պես հասակով մարդիկ կփնտրեր, որով Սավուղը գսե մեկ գլուխ բարձր էր բոլոր Աստծո ժողովրդին։ Սա վստահ ասե, Տերը գիտեք ինչ սավ վազնանցիր, անարգերեմ իրեն։ Գիտնալով սիրտը, միջնագին գնաց վստահ ասե, Տերը սավ ասկել անցիր։ Ամենու վրա էլ տիրոջ ձեռքը չկեցավ, շվարած եկավ Հեսեին սավ Հեսե։ Ես Աստծո ձայնը լսեր եմ։ Աստված ինձ իսավ տղակներդ մեկը ասքանն են։ Մեկը չկա հիմա, վերջացավ։ Հեսեն սավ, հա ասավ, մեկն ալ գա եղեր։ Աս եղերը գավելցնեմ։ Դաշտն է, արևուն տակ կայրի, կարմիր թուշիկներով տղամն է։ Հենց որ եկավ տիրոջ հոգին ոնդեղը ցնծած եւ Սամուելին ասավ ասե Տերը չի նայր տեսքին, Տերը գնայի սրտին եւ օձեց Դավիթին եղջյուրով յուղը թափեց վրան։ Հետո արդեն կտեսնենք Դավիթը ինչ եղավ։ Դավիթը մի պզդիկ քարով արդեն գողիաթներու հարցերը գլուծեր։ Արջերը առյուծները գուքային կառնուկներու վրա մեկ հարվածով կոչնչացներ, անվախ, հզոր, զորավոր, իսկական օձյալ, որ որևէ բանը վախ չունի եւ կյանքի միակ նպատակը Տերն է, ուրիշ նպատակ չունի։ Իսկ մեկ նպատակի մեջ բոլոր նպատակները լավակույն Աստված կիրականացնի։ Հալելույա։ Գործնվիս դու թե չէ։ Դու սկացիր ով ունիս։ Դու սկացիր ով գաբրիկ ուներսդ։ Դու կախարտական փայտիկի կարիք չունիս։ Դու ինչ կարիք որ ունիս Տերը առատությամբ լեցուցերը կսե ես եկա որ կյանք ունենաք եւ ավելի ունենաք հալելույա փառք Տիրոջը ամենակարող զորությունով օժտված օծված մարդիկ որ իրենց արչեւ ընդհանրապես հարցումի նշան չկա որոնք իրենք կերպնական ուժով օժտված կերտան արչեւ բայց մեկ բանը չմոռնաք առանց օծության բամ մնա չենք ոչինչ չենք որևէ մեկը չենք հալելույա հիմա մեկ բամնա գարտամ ու ադորմով կվերջացնենք Ղուկաս ավետարան շատ կարևոր տեղ է 10-րդ գլուխ 16-20 համարները Տեր Հիսուսը աշակերտներ կուղարկեր մարդոց օգնելու հասնելու դևերեն ազատագրելու եւ այլն հրաշքներ գործելու Ղուկաս 10-16-20 72 աշակերտները դարձան ուրախությամբ ու ըսին Հիսուսներ ու արգած իրենց Տեր քու անունովը դևերն ալ մեզի կհնազանդին դևերը կհնազանդին դիվարված մարդոց մեջ են դևերը կհանեին աշակերտները Հիսուսի անունով Հիսուսը սավ անոնց Սատանան փայլակի պես երկնքեն վարինգած կտեսնեի այսինքն կացերեք բզկտեցիք սատանային Ցեզի տվի իշխանություն կացիք Սկսակ դևերեն հանել սատանային տեսա ինչպես ինգավ ինքը Այսինքն բրավո, ասինչ լավ բաներ արիք Ահա ցեզի իշխանություն կուտամ օծերու ու կարիճներու եւ թշնամին բոլոր զորությանը վրա կողկրտելու եւ բնավ բամը ցեզի պիտի չվնասե ասե ամեն ասի ցեզի ակ վերապերվի Բայց դուք անոր համար մի ուրախանաք Ով Գլսեք թե չէ Ասքան իշխանություն կուտամ
Առույցներու, կորյուններու, Սաղմոսներն է ասի, Սաղմոսի մեջ է գսվի, դու գող կրտես 91 Սաղմոս, երևակայ է, կսե, բայց մի ուրախանակադոր վրա, մոսկիշմը հավասարակշռությամբ բերեցի աս քարոզը, այս ուղերձը, իշխանություն ունիք ամեն ինչ անելու, բայց մի ուրախացեք, տեսեք ինչի վրա կսե ուրախացեք, բայց դուք անոր համար մի ուրախանակ, որ չար հոգիները ձեզի գնազանտին, հաբա, ուրախացեք, որ ձեր անունները երկնքի մեջ գրված են, հալելույա, այ ասոր համար ցնծացեք, այ ասոր համար ուրախացեք, ուրախացեք, որ ձեր անունները գրված են, ուրախացեք, որ դուք Հիսուս անունը ունիք ձեր շուրթերում վրա և ձեր սրդի մեջ և գսեք, որ Հիսուս, ես կընդունեմ քեզի, որպես իմ Տեր ու Փրկիչ, եթե այսօր առաջին անգամ ես, այսքան խոսակցություն լսեցիր, հավնեցար կամ չհավնեցար կամ տարօրինակ երևաց, դու գիտես, ես ինչ որ կխոսիմ, քու դունդ կա ասկե, ես ասկե կխոսիմ, եթե ասկե հետո ալ պիտի ես սխալ ես, դու գիտես, Հիսուսին ագսեն սխալ է, պիտի սեն, ոջրակորձները պիտի սեն, որ մենք աղանտավոր ենք, գիտեք ինչու են ոջրակորձ, որ հանցանք է Հիսուսին աղանտավոր համարելը, հանցանք է, ամենամեծ հանցանքն է, որ Հիսուսին գայբանեն, ես հիմա քիչ հետո կփաստեմ, քիչ հետո կփաստեմ, եկեք հիմա աղոտ կմնենք հետո, ամեն մարդու համար որ առաջին անգամն է, գա, թող ձերք բարձրացնե, առաջին անգամ ես տուն հոս, փառք Հիսուսին, ասկան քույրիկի համար, ասկան քույրիկներու համար, մայրիկներու համար, փառք ես Տեր, եղբորս համար փառք ես Տեր, շնորհակալ եմ Տիրոջը, որ գան մարդիկ, որ առաջին անգամ, ես հիմա պիտի աղոտ կնեմ, դուք այդ աղոտքը պիտի կրկնեք ձեր շուրթերով, ձեր սրտի մեջ հավատալով, բայց կրկնություն պիտի չլա, այլ սրդանցը լա, որ ադի կոչվի իսկական Աստծումար դառնալու աղոտքն է ասի։ Հետը սերը այս աղոտքը, ասե Տեր իմ Աստված։ Ես կուզեմ լալ այն մեկը, որի համար որ ծնած եմ։ Այն նպատակով որ ծնած եմ։ Հայր Աստված, Հիսուս Քրիստոսի անունով կխնդրեմ, որ ներես իմ մեղքերը, մաքրես ու սրբես, օձես ինձի, քու սուրբ հոգիովդ, ես կհավատամ Տեր, որ 2000 տարի առաջ եկար այս աշխարհ, մահացար իմ մեղքերու համար, թաղվեցար և երրորդ օրը հարություն առար, ես հիմա սրտանց կհավատամ քեզի, որ դու իմ Տերն ես ու իմ Փրկիչը, իմ կերպնական Աստվածը, մգրդես իս սուրբ հոգիովդ, փառք ես Տեր, թող իմ անունը գրված լա կյանքի գրքի մեջ, ու ես ուրախ մնամ, ցնծամ, որ իմ անունս գրված է կյանքի գրքի մեջ, փառք ես իմ Տեր, և բոլորս ասինք, փառք ես Հիսուս, հիմա ուշադրություն, ասե մեկը լալ, քեր կարողության հետ, մեկ դառնալ քեր կարողության հետ, քեր բնական զորության, օծության հետ մեկ դառնալ, մենք կրնանք այդ օծության հետ մեկ դառնանք, ոչ թե որ առանցին լանք, այլ մեկ դառնանք, որովհետև ինչ որ մենք կնենք, այդ քեր կարողությունով ինչ որ գնենք, այդ Աստծո զորությունն է։ Հոս գրնանը լան խապված մարդիկ ու դիդողներու մեջ գրնան լան խապված մարդիկ, լան նույնիսկ մինչև հովիվներ ու տարբեր ծառայողներ գրնան լան խապված մարդիկ, որ իրենց միջոցով ինչ հրաշքները սես տեղի կունենան, իրենք վստահ լան, որ իրենք փրկված են, իրենք օրհնված են, իրենք երկինք կերտան, խնդիր չունին, բայց իրենց կյանքի մեջ սխալներ կա, ամեն ինչ կլա ու զորավոր բաներ ա գլա։ Դու գիտեք, որ հուտան նորեն տևեր հանեց։ Հուտան, Հիսուս Քրիստոսին ուրացող հուտան, դավաճան հուտան, որ սրտի մեջ արդեն սատանան էր, ինքը նորեն տևեր գաներ ու քեր բնական զորություններ գներ։ Գիտեք ով էր նողը։ Աստծո օծությունն ու զորությունը։
Երբ որ մարդը մեռավ, Աստծո օծությունն ու զորությունը կերտան, դու կմնաս տուն։ Ինչ է սրած։ Ադորամար այդ մարդիկ ովքեր որ գսեն քո անունով աս գործեր ըրինք, հրաշքներ ըրինք, դևեր հանինք, ասի Տեր, գսե ես ցեզի չեմ ալ ճանչծած։ Բա չէ որ քո անունով ասի ըրինք, ադի ես էր որ գնեի։ Եվ Աստված իր օծությանը չի տադեր։ Աստծո օծությունը կառանցնանա այդ մարդոց մե որոնք որ ինչերս էս կնեն զորավոր բաներ։ Հանգարց մարդը գսկա որ ինքը բան մնա չէ։ Ինքն է հենց ինքը իր բնավորություններով իր ամեն ինչով։ Ադորամար, սիրելիներ, ես ինքս կսարսափեմ ասպանեն։ Կսեմ չլա որ Տեր, քո օծությունով ու զորությունով հզոր քարոզներ քարոզեմ, լավ երգեր երգեմ, չեմ գիտեր ինչեր անեմ որ մարդիկ կսիրեն օրինակ, չէ։ Բայց ես գիտեմ որ ադի ես չեմ, ադի դու ես։ Երբ որ ես ելեմ աս մարմնի մեջ են, Տերը կսե ինչ էր Կսեմ ասասաս բաներ Տեր ջան երգեի, ասանք բաներ գնեի, մարգարեություն գնեի, դևեր գհանեի, կսերադի ես եմ։ Բայց մեկ բարի լուր մունեմ ոստեղը։ Դու գրնաս ադոր այդ մեկը լաս։ Մեկ, որ Աստծո օծությունն ու զորությունը քեզ մեջ բաժնվի։ Այսինքն եթե քեզի ուզեմ բաժնեմ, դու արդեն չկաս։ Այդքան որ մեկ եղեր ես իրեն հետ։ Երբ որ դու հոգի Պարքևները եւ պտուղները իրար հետ այնքան համակցված կլա, որ դու մեկ ես արդեն։ Քեզի չեն գրնար Աստծո զորություն անեն է դու նա չկաս այլևս։ Ասե հետս միասին, Աստված պիտի դադե ոչ թե անոր համեմատ, թե ես ինչ եմ իր կարողությամբ ըրած, իր օզությամբ ըրած, այսինքն իր գեր կարողությամբ ըրած, ադորամար չի դադեր մեզի։ Այլ անոր համեմատ պիտի դադե մեզի, թե մենք որքան ենք թույլ տված, որ այդ գեր կարողությունը, այդ գերբնական կարողությունը, որ կկոչվի օծություն, թույլ տվեր ենք, որ մենք օգտագործվի, այդ մենք հետը մեկ լանք։ Գասկնակ թե չէ, արդեն ադի մենք ենք, դժվար թե արդեն սևակին բաժնես հովվությունեն, այսինքն ինքը այդպիսի մարդ է։ Ինքը այդպիսի մարդ է, գասկնաս թե չէ, դու ունիս կարողություն, հարուտ ունի օծություն, հարուտին չես կրնա իր օծությունը բաժնես, արդեն ինքն է, Տիրոջ հետ միասին է, մեկ է եղած է Տիրոջ հետ, չես կրնա բաժնես, չես կրնա կտրես իրար մե։ Անտանք մարդ կրնաս թունելաս, քսես հնարավոր է, այո, զարկասնես, աջիս, յուղը գուկա կաջիս, Տիրոջ օծությունը, հալելույա, ինչ չափ շատ ընկերությունն ես Տիրոջ հետ, այդքան ավելի գերբնական զորավոր օրհնություններով օրհնված կլաս։ Հալելույա։ Եկեք ոտքի գնանք։ Այբ Թեսաղոնիկեցիս 5:19-20-ի մեջ կսե, հոգին մի մարեք, Սուրբ հոգին որ ձեր մեջն է, մի մարեք, Սուրբ հոգին երբեք չի մարիր։ Դու անանք կնես որ ինքը մարած կսեպվի, մարած կհամարվի։ Կյանքիդ մեջ գրակ կա ջուրը գլեցնես վրան, կյանքիդ մեջ սուրբ գրակ կա բենզին լեցուր վրան, հալելույա, ալավելի փորփոքեր, ալավելի։ Գաղատացիներու 3:26-27-ը գսե, որովհետև ամենք տալ Աստծո որդիներ եք, Քրիստոս Հիսուսին վրա եղած հավատքով, քանզի դուք ամենքդ, որ Քրիստոսի մեջ մգրտվեցաք, Քրիստոսը վրանիդ հագած եք։ Գլսեք թե չէ։ Դուք կսե Քրիստոսի մեջ մգրտվեցաք ու Քրիստոսը ձեր վրա հագած եք։ Այսինքն ով որ ձեզի գանտիպի, առաջինը ձեր հոգևորը սուրբ հագուստին գանտիպի, որը կկոչվի օծություն, Մասիհ, Ալ-Մասիհ, օծություն, Մեշիախ, կտեսնի իրեն, հագուստդ կտեսնի, վաու, ու դու մեկ եղած քո հագուստիդ հետ։ Գլա չէ որ մարդ դու հագուստը աղդոտ գլա։ Գսկաս որ ներսեն ալինքը աղդոտ է, միայն որ հագուստը չէ։ Չէ։ Համացան եք այդպիսի պատկեր տեսեր եք, սկացեր եք որ հոդը ոչ թե հագուստեն է, այլ մարմինեն է որ հոդեցուցեր է այդ հագուստին։ Ներսեն է, հոդած է, ներսեն։ Ֆիզիկական աղդի մասին է խոսքը։ Չէ եղած, քրտնած մարդ չեք տեսած, շատ աղդոտած։ Տեսած եք։ Հիմա հագարակը պատկերացուցեք։ Որ հագուստը իրեն սրբացուցեր է, ոստեր կսե Քրիստոս Հիսուսը հագած եք, օծությունը։ Ձեզի հանդիպողը գնայի, ասանք գնե, գամշնաց ես մե, ինչպես որ հետս եղեր է, հրավիրեր եմ աշխարհիկ ընկերներուս, հայոյող ընկերներուս կաֆե իրար հետ նստեր ենք սուրճ խմելու, գուզեմ բերանը բանան հայոեն, ասանք կլան,
Բերանը գուզե բանա, կսե եղբայր ինչ կլա։ Ես կհասկնամ ինչ կլա։ Զինվորության ադեն հրամանատարներս մեկը դիմաց սկեցած էր սավ, ասանք նայեց աչքերուս մեջ սավ, հաջիս կրնաս երտաս հանկիստ հայո եմ։ Ես ինչու։ Հակուստ ես կամշնար։ Ոչ, զինվորական չէ։ Ես նույն հակուստն է հակած ինչ որ մյուս բոլոր զինվորները կանաչ կոյն։ Զինվորական, հայկական։ Սեր կնա ոստեղ են, որ հանկիստ հայո եմ։ Մի եգուր մեր հետ ընկերները սկսեն, որ հանկիստ խմենք, հարպինք, ինչ ուզեն կնենք։ Գիտեք ինչու, հակուստ ես կամշնային։ Որ հակուստ ես, այն օծությունեն, որ ին վրա է։ Եվ որ արդեն մարդ արդեն քեզ մեջ չի համշնար, ադի լավ չէ։ Կլսեք թե չէ։ Դու քրիստոնյա ես։ Դու Քրիստոսի հետևորդ ես։ Դու սուրբ հակուստ ունես քո վրա, որ կոչվի օծություն, որ կոչվի օձյալ, որ կոչվի Մաշիախ, որ կոչվի Մասիհ, Մասահակա, Մասահակի, Մասահակում։ Ինքը օձես ձեզի, բի ռուհիհի, իր հոգիով, ռուախ կադոշ, ռուհ ըլ-Կուդուս, օձեց ձեզի, մի անարգեք ադոծությունը, և մի մնակ առանց ադոծության, որդև Աստված իր օծությանը չի թադեր, բայց օծությունեն առանցնանասն է, աղդոտ մնացիր, այհոն գտադվիս, հալելույա, եկ աղոտ պարծասնենք առ Աստված, մեր երկնային հայր, օրտնյալ ես տուն Հավիտյան ես Հավիտենից, մեր օծված հայր, որ քեզ մե է յուղը, քեզ մե է օծությունը, Տեր իմ կերպնական Աստված, այսօր մեր ներսը, մեր այս հոգևոր տաճարի մեջ յուրահատուկ սուրբ պայթյուն պետք է տեղի ունենա Հիսուսի զորավոր անունով, որ մենք սկանք մենք ինչքան ոչնչություն ենք առանց օծության և ինչ չափ կերպնական անձեր ենք օծության հետ միասին և ինչ կերպնական կարողություն կա մեր ներսը, որը դուն ես Տեր, թող մեր միտքերը մաքրվի, թող մեր շունչը մաքրվի, թող մենք պղծություն են հեռանանք Հիսուսի զորավոր անունով և դառնանք կերպնական այդ օծությամբ օժտված իրական ճշմարիտ սուրբ քրիստոնյաները, որոնք որ կհետևին քեզի և քո անունը երբեք չեն ավրեր, քո անունը այնպես չեն ներ, որ ամշնաստուն Տեր, կերպնական Տեր, օրհնե բոլոր քո կերպնական զավակներուն, որ լեցված են քո սուրբ հոգիով ու կարողությունով, ով Աստված Տեր, Տերերու, հենց հիմա թող հոգևորի մեջ բամբը տեղի ունենա, ինձ մեզ սկսած, դու ինչպես սավուղի սիրտը փոխեցիր Տեր, հիմա նոր գդագարանի շրջանն է, հիմա դու ոչ թե սուրբ հոգիով գուկաս մեր վրա, այլ մեր ներսը փոթորիկ կնես, կմգրդես, մենք քո մեջ մգրդված, քեզյալ մեր վրա հակած, մեր Տեր ու մեր Փրկիչ Աստված քո խոսքդ կսե, այս խոսքը գրչակենք մեր կյանքերու մեջ և օգնե, որ երբեք ու երբեք չմանենք այն զորությունը, որ մեր մեջ կա, ներե որ կրակի վրա չուր լեցուցեր ենք Տեր իմ Աստված, փորփոքելու փոխարեն, ու Տեր Հիսուսի զորավոր օծությունը գարչակեմ հենց հիմա ամեն մեկուտ կյանքի մեջ, ամեն մեկուտ ընտանիքի մեջ, Տիրոջ յուղը, հենց հիմա Տիրոջ յուղը թափվի ձեր վրա Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, ընդունե ձերքերդ բարձրացու դեպի վեր, ասե Տեր ես չեմ ուզեր նույնը մնամ, Տեր ես չեմ ուզեր նույնը մնամ, Տեր ես չեմ ուզեր նույնը մնամ, և դու նույնը պիտի չմնաս, որովհետև Տերը կփոխե քո սիրտը, Տերը կփոխե, որ երբեք չանարգես իր կարողությունը, իր զորությունը, իր կերպնական օծությունը, Հալելույա, թող սուրբ հոգիով լեցվի ամեն մարդ հենց հիմա, թող որ հենց հիմա յուրահատուկ հանդիպում ունենա Տեր քո հետդ, փառք ես Տեր, խաչի վրա մահացար, հարություն առած Տեր, փրկեցիր, անունս գրեցիր կյանքի գրքի մեջ Տեր, օծե ինձի, օժտե ինձի, կերպնական կարողությունով, թող ես այլևս քո ծառա Պողոսիդ պես այսօր կարենամ ասել, որ այլևս ես ինձի համար չեմ ապրեր, այլ ես ընդհանրապես չեմ ապրեր, այլ Քրիստոսն է, որ իմ մեջ գաբրի,
Եվ ինչ որ եմ անոր շնորհքով եմ, ինչ որ կամ, ինչ զորությամբ, տաղանդներով, ինչ օծությունով որ օժտված եմ, միայն ու միայն ինձ զորացնող Քրիստոսով եւ անոր հոգիով, ով Տերեր ու Տեր արքաներ ու արքա մենք ճշմարտությունը գրչակենք։ Ասե ճշմարիտ քրիստոնեությունը։ Մենք չենք կարոզել կեղծ կրոնական քրիստոնեություն, որը որ կխապե մարդոց, որը որ պարզապես աչքեր կքոցե, ինչ գուզես երեք, կարևորը որը մեկ հատ կաս մեղքերը թողություն տաս, ինչ գուզես երեք, հնա ինչպես գուզես ապրիր, ինչ մեղք գուզես գործե, ադի չէ, մի խապվեք, շնացողները, կռապաշտները, արվամոլները եւ տարբեր տեսակ այդ մեղք գործողները երբեք ու երբեք երկինքը չեն ժառանգել, Տիրոջ խոսքը գսե, Պողոս առաքյալի, Պողոսի, Սուրբ Պողոսի միջոցով։ Հեռացեք մեղքերեն եւ զորացեք Տիրոջմով եւ մեկ եղեք իրեն հետ։ Թույլ տվեք, որ իր օծությունը կերպնական ձևով գործի ձեր կյանքի մեջ։ Այնպես չնես, որ Տիրոջ ձեռքը կարճ երևի։ Մի կարճացներ Տիրոջ ձեռքը։ Տիրոջ ձեռքը երկար է։ Տիրոջ հնարավորությունը միշտ անսահման։ Տերը կերպնական է։ Դունալ պիտի լաս կերպնական զավակ, քու մեջ եղած կերպնական զորությունով եւ բոլոր Աստծո կերպնական եկեղեցին թող աղաղակե ամեն։ Հալելույա։ Փառք Տիրոջը։ Հալելույա։ Դու կորտնվեցաք։ Սիրելիներ, Աստված կդպնա։ Միայն գիրակնորյա քրիստոնյա չլաք։ Այսինքն միայն չհիշեք, որ դու քրիստոնյա եք, միայն կիրակի օրը, եկավ նորեն հերթական կիրակին, երթանք հոնդեղը մեղքերու թողություն ունենք։ Ադալ գլա, ադան գադենալ վազե, բայց ադոր համար չաբրիս։ Ամեն անգամ որ գուկաս է երթամ ավելի զորանալու եւ իմ Տիրոջ անունը ավելի պատիվով պահելու։ Նախանցախնդիր ձևով ասանք զորավոր ձևով եկուր Տիրոջ տունը, որովհետեւ ճիշտ նսեմ դու ես Տիրոջ տունը։ Սկիզբն ասի, Տերը կաբրիկ ուներսդ։ Հալելույա։